Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ ԵԱՏՄ նախագահները, բացի իհարկե Հայաստանի Հանրապետությունից, հրապարակել են մայիսի 20-ին Հայաստանի իշխանություններին և ժողովրդին ուղղված վերջնագիրը, որը ես ձեզ հիմա ցույց կտամ։ Ահա այդ վերջնագիրը, որում մասնավորապես ասված է հետևյալը, որ հղում են անում մի քանի այսպես փաստաթղթերի և ընդհանուր առմամբ եզրահանգում, որ Հայաստանը բռնել է եվրոասոցիացման ուղին, Հայաստանին բարի ճանապարհ, բայց դա նշանակում է, որ իրենք Հայաստանի նկատմամբ վարվելու են այնպես տնտեսական հարցերում մասնավորապես, ինչպես վարվում են այն երկրների հետ, ովքեր իրենց հետ նույն միության մեջ չեն, այսինքն բոլոր այն արտոնությունները, որոնք ունի Հայաստանը, այլևս չի ունենալու։ Դե սա իհարկե դիվանագիտական կողմը հարցի, վերջում ասում են, որ նպատակահարմար են գտնում այս հարցը հանրաքվեի դնել Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ասել կուզի, որ Հայաստանի ժողովուրդ, հայ ժողովուրդ, դուք ինքներդ այս հարցի, այս որոշման պատասխանը տվեք, ժամանակ են տալիս մինչև դեկտեմբեր ամիս։ Ես կարծում եմ, որ մինչև դեկտեմբեր այնուամենայնիվ որոշակի սահմանափակումներ կլինեն, որոշակի այս ցուցադրական կամ պատժիչ չակերտավոր կամ առանց չակերտների պատժիչ միջոցներ կլինեն, որպեսզի մենք տեսնենք ուրեմն համը այն անկշռության, որով դուրս ես գալի մի միությունից, սակայն մյուս միություն այդպես էլ չես մտնում։ Այն դեպքում, երբ որ խաղեր ես տալիս երկու, այսպես փորձում ես խաղեր տալ երկու բևեռների միջև՝ Ռուսաստանի և Արևմուտքի։ Ի դեպ, բոլոր այն, ես անկախական եմ, կարճ ասեմ, ես անկախական եմ։ ԵԱՏՄ-ն դա տնտեսական միություն է, Եվրամիությունը դա քաղաքական միություն է, ոչ միայն տնտեսական, դա վերպետական միություն է և իրոք վերպետական միություն, այսինքն Եվրամիություն մտնելու համար պետք է հանրաքվե լինի, սա մեր այսօրվա սահմանադրությամբ և ընդհանրապես, ինձ թվում է, ինչքան էլ սահմանադրություն փոխվի, այս հարցը չի փոխվի։ Համենայն դեպս, ես մի պատմությունից սկսեմ, որովհետև այսօրվա հաղորդումը շատ հետաքրքիր է լինելու և կարծում եմ մի ժամ ավել մենք այսօր հələ կխոսենք։ Մի պատմություն պատմեմ, որը լսել եմ Լևոն Զուրաբյանից, սա ինձ համար խիստ ուսուցողական պատմություն ա եղել, խիստ ուսուցողական դաս ա եղել քաղաքագիտության և քաղաքականության մեջ ընդհանրապես։ Լևոն Զուրաբյանը Հայ ազգային կոնգրեսի թեկնածու, վարչապետի թեկնածու, Հայ ազգային կոնգրեսի նախագահն է, եթե չեմ սխալվում։ Հա, այսպիսի մի միջադեպ ա իր հետ տեղի ունեցել, երբ որ ինքը սովորելիս ա եղել Ամերիկայում։ Եթե չգիտեք, ասեմ, որ Լևոն Զուրաբյանը սովորել է Միացյալ Նահանգներում ու քաղաքագիտության գծով, թեև ինքը մասնագիտությամբ ֆիզիկ է, եթե չեմ սխալվում, ֆիզիկ է, կամ մաթեմատիկա, կամ ֆիզիկա, բայց ֆիզիկա մասնագիտությամբ, հա։ Ուրեմն, և բավականին այնպես պերսպեկտիվնի ֆիզիկ ա եղել, հետո մտել է քաղաքականություն։ Կյանքը այդպես է իր մոտ դասավորվել, բայց այսպիսի մի դաս, ուրեմն, սա իրանից եմ լսել ու ինձ համար շատ կարևոր դաս է։ Ուրեմն, դասախոսը կուրսանտների հետ կամ ուսանողների հետ կամ վերապատրաստվողների հետ քննարկում է հետևյալ հարցը, թե ինչն է այսպես քաղաքականության մեջ կարևոր, մասնավորապես սա մենք քննարկել ենք նախընտրական կոնտեքստում, ինչն է կարևոր, money or message, փողը թե ուղերձը, թե իդեան, այսինքն ինչն է նախընտրական հարցերում, քաղաքական հարցերում ավելի հաղթող դուրս գալիս, փողը, որը իր հերթին կարա վարձի կամ ձևակերպի իդեա, թե իդեան, գաղափարը, ծրագիրը, որը իր հետևից կարա արդեն ներդրումներ բերի, որն է ավելի կարևոր, այսինքն ավելի լավ է շատ խելացի իդեա ունենաս, թե շատ փող ունենաս։ Մի խոսքով, այսպիսի հարցադրում ա լինում, և Լևոն Զուրաբյանը իր պատասխանի մեջ, հուսամ չի նեղանա, որ այս պատմությունը պատմում եմ, իր պատասխանի մեջ, ու էսե պիտի գրեն ամեն մեկը, ամեն ուսանող, ամեն վերապատրաստվող, պետք է էսե գրի, թե ինչպես է կարծում, իր կարծիքով որն է ավելի ճիշտ։ Լևոն Զուրաբյանը մի էսե է գրում, որտեղ մանրամասն ներկայացնում է իր ասելիքը։ Երբ որ դասախոսը այս նյութը ծանոթանում, կարդում է, այնտեղ ինչա գրած լինում։ Այնտեղ նա գրած է լինում, որ փողը իհարկե կարևոր է եւ նշում է բոլոր այն առավելությունները, հիմքերը, որ փողն է կարևոր։ Եւ նշում է, որ մեսիջը, այսինքն ուղերձը, իդեան ավելի կարևոր է եւ նշում է բոլոր դրա հետ կապված առավելությունները։ Այսինքն ներկայացնում է երկու մոտեցումների թույլ եւ ուժեղ կողմերը, որին ի պատասխան, կներեք, այս կոճակը արձակեմ, որին ի պատասխան դասախոսը այդ աշխատանքը շատ վատ է գնահատում։ Ասում է, սենց չի կարա լինի։ Ասում է, ինչու ինձ թվում է, մի բան ալ ավելի պիտի ոնց որ ողջունեք, որովհետև երկու ուղղություններն էլ մանրամասը վերլուծության եմ ենթարկել, եւ այս քաղաքագիտության հետ կապված այս դասախոսն ասել է, քաղաքական գործիչը պիտի վճռականություն ունենա ընտրելու մեկը։ Երկուսն էլ ընտրել, դա քաղաքական գործչի համար անթույլատրելի է։ Քաղաքական գործիչը հենց այն մարդն է, ով իր մեջ վճռականություն ունի եւ իրա վրա պատասխանատվություն է վերցնում ընտրելու երկու տարբերակների մեջ մեկը եւ պատասխան կրելու իրա ընտրության համար։ Ահա սա ինձ համար խիստ, խիստ այսպես բան ա եղել, որ ես փորձում եմ ինչքան հնարավոր է դրանից հետո, ինչքան հնարավոր է վճռական գտնվել, եւ եթե նույնիսկ ուզում ես երկու տարբերակներից էլ օգտվես, ապա չէ, պիտի ընտրես մեկը։ Սա է ճիշտ քաղաքականությունը, սա է աշխարհի ընդունած քաղաքականությունը։ Հիմա, երբ որ մենք ասում ենք հայավարի, մենք շատ հայավարի, մենք հայերիս համար այս տեսակ մտածելակերպը, որ պետքա վճռական ընտրել մեկը, սա խայտառակություն է ուղղակի, սա մեր ուղեղի համար անհնարին օպերացիա է։ Մեր ուղեղը ունակ չի նման գործողության, շատ դժվարությամբ է կարողանում։ Եվ հիմա, բայց հարգելի ժողովուրդ, մենք պարտավոր ենք ընտրել երկուսից մեկը, ու այդ ընտրության համար վերջնաժամկետ է նշանակած դեկտեմբեր ամիսը։ Վերջնագիրը հրապարակված է, ես ձեզ ցույց տվեցի։ Հիմա, այս ամեն ինչի կոնտեքստից կամաց-կամաց անդրադառնամ իմ հիմնական ասելիքին։ Ես որն եմ ընտրում, ես Եվրամիության, ուրեմն, խոստումներին չեմ հավատում։ Այն ինչը այս պահին ռուսական է, ես ոտքից գլուխ դա տեսնում եմ, գիտեմ դա ինչ է։ Եթե դա մեզ խանգարում է, որպեսզի Չինաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ, Իրանի հետ, Եվրոպայի, Ֆրանսիայի հետ կամ եվրոպական կոնկրետ երկրների հետ մենք համագործակցություն անենք ավելի շահեկան ձևերով, պայմաններով, ապա պետքա դրանից դուրս գանք։ Եթե մենք այսօր Ֆրանսիայի հետ, Չինաստանի հետ, Ամերիկայի հետ, Իրանի հետ, Թուրքիայի հետ, չգիտեմ էլ ում ում հետ, եթե մենք նրանց հետ ավելի ձեռնտու, ավելի շահեկան հարաբերություններ, մասնավորապես տնտեսական հարաբերություններ չունենք կամ չենք կարողանում ստեղծել, եւ ԵԱՏՄ-ն ըստ էության մեզ չի խանգարում, ավելի շահեկանը չունենք, ապա ես չեմ ուզում դրանից հրաժարվել։ Ես ընտրում եմ նաղդ ԵԱՏՄ-ն, քան թե նիսիա, բանը, չգիտեմ, խոստումներ, օդում միայն խոստումներ։ Չէ, խոստում մի տվեք, նիսիա բազար չկա, նաղդ։ Նաղդ ինչ եք առաջարկում։ Հələ որ մեկը նաղդ ոչինչ թվերով հաշվարկած առաջարկ չի բերել։ Հələ որ մեկը չի եկե ասի, այս տարի հայեր ջան, ձեր ծիրանը տվեք, տանեմ Ֆրանսիա, Փարիզում ծախեմ, Լիոնում ծախեմ, չգիտեմ, Գերմանիայում, Բեռնում ծախեմ։ Չկա տենց բան։ Հələ մեկը չի եկե մեր ծիրանի հետևից։ Կամ մի գործարար չկա, որ հիմա հավաքի ծիրանն ա, չգիտեմ, շլորն ա, հեսա խնձորն ա, հավաքի ասի ծաղիկն ա, ասի բերեք ես տանեմ։ Չկա տենց բան։ Եթե կա, ցույց տվեք։ Հարգելի արևմտամետ, Անտինյան ջան, Գուրգեն Սիմոնյան ջան, դուք եք բանի, Արման Բաբաջանյան ջան, ելով ասեմ, բերեք, տեսնամ ով կա, ռեալ գործարար, ով կա, որ մեր ապրանքն ուզում ա։ Եթե մեր ապրանքը նաղդ ուզող կա, եկեք ախպեր ջան, ապրանքը կա։ Մարդիկ են եթերով ցույց են տալի։ Մեկ իրա ծաղիկն է, ջերմոցն է ջարդուխուրդ անում, ծաղիկներն էր ջարդում, կոտորում, որտեղ ասում են, ինչ անեմ, այսքան միլիոններ թափ է մշակել եմ, ինչ անեմ։ Ուստի ինքնիշխանության մուտիտներ չանեք։ Ինքնիշխանությունը այն է, որ դու կարողանում ես քո քաղաքացու արտադրած բերքը ռեալիզացնես։ Իշխանությունն այն է, ինքնիշխանությունն է, որ քո մոտ աշխատող մարդը լավ է ապրում, ոչ թե պորտաբույծների համար բանը, արտոնություններ, քննություն չտվողների համար հենց այնց առանց քննության պրավա, թոշակառուների համար 10,000 թոշակի բարձրացում, բայց աշխատող մարդու համար պրավալ, բանկրոտ, վարկերի տակ սկել։ Չէ, ես սենց երկիր չեմ ուզում։ Այդ տեսակ երկիր ես չեմ ուզում։ Եվ երբ ես կղեկավարեմ այդ երկիրը, այդ երկիրը ավելի լավ է ապրելու է գործարարը, աշխատողը, քան թե չաշխատողը։ Այտենց ա լինելու։ Եթե հանրույթը, ինչ ուզում է ցեղախումբ լինի, եթե մի ցեղախմբում ավելի լավ ապրում է կամ ավելի ձեռնտու է չաշխատել, քան թե աշխատել, այդ հանրույթը, այդ ցեղախումբը կործանվելու է։ Ես չեմ ուզում իմ համայնքը, իմ ազգը կործանվի։ Այդտենց։ Հիմա բա ինչ են էս անում։ Բա Եվրոպան հիմա նախ քիչ չի գալի։ Մակրոն ենք բան եկան։ Քանի առևտրային պայմանագիր կապեցին։ Քանի առևտրային պայմանագիր են կապել։ Ամբողջ Եվրոպան Երևանում էր։ Հա, ինչի հավաքվել էին, որ ինչ Զելենսկուն լսեին։ Զելենսկու հետ կապված քրեական գործերից տեղյակ եք, հենց Ուկրաինայում ընթացող։ Ժամանակ չի լինում, մի օր դրան էլ կանդրադառնամ։ Հարյուրավոր միլիոն դոլարների ատկատներ, շորթումներ, կոռուպցիաներ, տեղյակ եք այդ դեպքերից։ Եկել էիք, հավաքվել էին սա, որ Զելենսկուն լսեին։ Ի դեպ, ուկրաինական պատերազմի մասին հատկապես մեր արևմտամետ այսպես կոչված լրատվականները օրական մի քանի անգամ ռազմաճակատի գիծը մանրամասը, Ղարաբաղի պատերազմը տես մանրամասը չէին ներկայացնում։ Տես մանրամասը ներկայացնում էին։ Էս մի ամիսա Երմակի վրա արդեն կալանք են դրել, հետո ձերբակալեցին, գրավը չկարողացավ տար։ Երմակի հետ կապված Զելենսկու աշխատակազմի ղեկավարն էր, օֆիսի ղեկավարն էր։ Ինչ կա, բա խի չեք քննարկում, բա օրական ռեժիմով խի չեք լուսաբանում, հայ ժողովուրդն էլ իմանա, որ մոտավոր հաշվարկներով 40 միլիարդ դոլար, էսի բանը, միջազգային մոտավոր հաշվարկները, 40 միլիարդ դոլար տակով է արած Ուկրաինայում։ Հարյուրավոր միլիարդ դոլարներ իհարկե օգնություն են ստացել, բայց այդ օգնությունից ռազմական, տնտեսական, հումանիտար եւ այլ եւ այլ, այդ օգնությունից մոտ 40 միլիարդ դոլար տակով են արել։ Իսկ 100 միլիոն դոլարից ավել այսօր դատարանում է, քննվում է իրանց հակակոռուպցիոն բյուրոյի կողմից եւ հակակոռուպցիոն դատախազության կողմից ներկայացված։ Հենց այսօր դատարանում է։ Այսօր չէ, դեկտեմբեր ամսից, նոյեմբեր ամսից։ Բայց Երմակին կոռուպցիայի համար նոր են ձերբակալել 16 հատոր գործ, 16 հատոր գործ այդ քրեական գործը դատախազությունը որ մտցրել է, մենակ Երմակի հետ կապված։ Երմակն էլ սեռի կարդինալի պես բան, առանց իրա ոչ մի բան չի բացահայտվել։ Բա սա խի չեք ներկայացնում, հարգելի եվրոպամետներ, եթե ճիշտը ձերն է, ես չեմ ասում, տեսեք, ռուսականը քննադատում ենք, բա այն մյուսն էլ քննադատեք, որ այս միամիտ ժողովուրդը իմանա, որ անկախականությունը ալտերնատիվ չունի։ Իմանա, որ ինքնիշխանությունը ենթադրում է նաև գերիշխանություն սեփական տարածքում, որ հույսը չկապի չեղած խոստումների հետ։ Եվրոպա, Եվրոպա, Եվրոպա քննադատ բանը գովերգում ենք, մի հատ հարց տամ։ Ռուսաստանը գցել է մեզ Ղարաբաղյան պատերազմում։ Էդի սաղս էլ գիտենք։ Կարանք մի քիչ այս հարցը ավելի մանրամասը վերլուծենք, բայց գցել է փաստացի։ Այնքան կամ չի ուզեցել, կամ չի կարեցել, այնքան կարևոր չի համարել Ղարաբաղյան խնդիրը, որ մեր համար վիզ դնի։ Լավ, հիմա մի հատ ուրիշ հարց։ Բա Ֆրանսիան ու Ամերիկան որպես Մինսկի խմբի համանախագահ երկրներ, նրանք ինչ են արել։ Պատերազմի ժամանակ նրանք ինչ են արել։ Եկեք խոսանք կոնկրետ, այսօր դրա համար եմ պատրաստվել, կոնկրետ խոսանք 2020 թվականի պատերազմից։ Դա ընդունենք, եկեք համաձայնվենք, որ մեր հանրապետության եւ մեր ազգի վերջին տասնամյակի, եթե ոչ տասնամյակների, ու Արցախյան առաջի պատերազմից հետո դա մեր ազգի եւ մեր պետության ամենաստրեսային եւ ամենամեծ շրջանն էր, ամենածանր շրջանն էր եւ ամենամեծ փորձությունը։ Հիմա եկեք տենանք, մոռացել եք ոնց որ։ Ինչ են արել այդ երկրները։ Դրա հետ միաժամանակ եկեք տենանք, թե Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ քարոզարշավը ինչի է կառուցել 2026 թվականի հունվարի 1-ից էս կողմ եղած իր քայլերի վրա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի քարոզարշավը որ լսում ես, եթե մի բան է ներկայացնում, որ արել են, դա արել են այն, ինչ որ 2020 թվականից հունվարից է, ապահովագրությունը, թոշակները, էլ ինչ է ասում։ Այս եվրոպացիքի գնալ գալը, Թրամփի քաջալերումը, Վենսի գնալ գալը, այս ամեն ինչն է։ Ռեալ անցած 8 տարվա մասին ինչ է խոսում։ Ոչ մի բան։ Չէ, խոսում է, որ բռնելու է, դատելու է, բայց 8 տարի էդի չի արել, էլի որ այսօր էլ է խոսում, որ բռնելու է, դատելու է։ 21 թվին էլ էր այդ նույնը ասում, 18 թվին էլ է այդ նույնը ասել։ Հիմա եկեք տենանք այդ ինչը, որ չի խոսում, այդ 8 տարվա պատմությունը։ Եվ սրանք զուգակցված են, էլի։ Եվ մի հատ շատ կարևոր բան, Ռուսաստանը վերջին հաշվով 20 թվականի պատերազմում կանգնացրել է պատերազմը։ Համաձայն եք, որ կանգնացրել է։ Համաձայն եք։ Փաստացի։ Ֆրանսիան չի կանգնացրել։ Ամերիկան չի կանգնացրել։ Ռուսաստանը կանգնացրել է իր պայմաններով, բայց կանգնացրել է։ Համաձայն եք, փաստա թե չէ։ Դուք իհարկե, ես էլ, նախ ես չեմ կարող հրապարակել այն օրը 24 ժամ սպառազինությունը, զենքը, զինամթերքը, չեմ ասի շատ բարձր որակի, որ եկել է Ռուսաստանից։ Այդ ամբողջ պատերազմի ընթացքում չեմ կարող ապացուցել, բայց գիտեմ, որ եկել է։ Եթե ծանոթներ ունեք, բան ունեք, օդաչու, օդանավակայանի հետ կապված մարդիկ, տեխնիկական աշխատողներ, ձեզ կասեն։ Հիմա ինձ ասեք, այդ շրջանում ինչ ա արվել Ամերիկայի եւ Ֆրանսիայի եւ Եվրոպայի կողմից գործում, ինչ ա արվել։ Մի բան, որը կարանամ վերցնեմ, շոշափեմ։ Վերցնենք, շոշափենք, զգանք, ինչ են արել։ Ցավակցել են, քաջալերել են, բարեմաղթել են, քննադատել են, կոչեր հնչեցրել են, նույնիսկ դատարանի վճիռ կա, դատարանի վճիռ, բայց շոշափելի ոչ ինչ։ Ռուսաստանի կողմից ինչ կա շոշափելի։ Լավից վատից այդ զենքը կա եւ կա այդ պատերազմ կանգնացնելը։ Էսի չի կարելի ասել չի եղել, չկա։ Հիմա այսօր պատահաբար այս խոսքն է ընկնում, լավ, այդ խոսքին կգամ։ Հիմա սկսենք Նիկոլ Փաշինյանի պատերազմից ենք սկսում, 20 թվականի պատերազմից ենք խոսալու հեսա։ Նայեք Նիկոլ Փաշինյանը ինչա պատմում, այ մարդ։ Լսեք, էսի քննիչ հանձնաժողովում 2023 թվականին Նիկոլ Փաշինյանը ցուցմունք ա տալիս։ Շուշիի հարց ավելի մանրամասն պարզաբանելը, պիտի ընդգծեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը պատերազմը կանգնեցնելու մեր արդեն 5-րդ փորձն էր։ Առաջին այդպիսի խոսակցությունը տեղի ունեցավ հոկտեմբերի 7-ին, երբ ծննդյան օրվա առիթով շնորհավորելու համար զանգահարել էի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Շնորհավորական խոսակցությունից հետո Ռուսաստանի նախագահը կարևոր համարեց, որ ես հարցազրույցներից մեկում հայտարարել եմ, որ Հայաստանը պատրաստ է գնալ կոմպրոմիսների և օգտվելով այս առիթից ինքը ուզում է միջնորդական ջանքեր գործադրել հնարավորինս արագ կրակի դադարի հասնելու համար։ Լսեցիք։ Հիմա նորից կրկնենք։ Ուրեմն Վլադիմիր Պուտինի ծնունդին հոկտեմբերի 7-ին պատերազմը սկսել է սեպտեմբերի 27-ին, այսինքն 10 օր անց, պատերազմը սկսելուց 10 օր անց զանգում է Պուտինին ծնունդը շնորհավորի։ Առաջին անգամ ստեա խոսակցություն գնացել, ես նույնիսկ կզարմանամ, եթե իմանամ դրանից առաջ Պուտինի հետ խոսացել է։ Որտեղ Պուտինն ասում է, որ ինքը նրա հարցազրույցներից լսել է, որ ինքը նպատակ ունի նաև որոշակի փոխզիջումային պատերազմը կանգնացնելու, ինչի համար Պուտինը պատրաստակամություն է հայտնել պատերազմը կանգնացնի։ Ժողովուրդ ջան, 10 օր նա ռազմավարական դաշնակից է կոչվում, որին հետո պիտի մեղադրենք, եւ ոչ անհիմն։ Անհիմն չենք մեղադրում։ 10 օր նա ում հետ է խոսացել, ինչ է խոսացել, որ Պուտինը հարցազրույցից պիտի լսի Նիկոլի խոսքը ու ծննդյան օրվա զրույցից պիտի առիթ դառնա, որ քննարկեն պատերազմը կանգնացնելու հարցը։ Այո, պատերազմը կանգնացնելու մասին Նիկոլին զգուշացրել են վաղուց, պատերազմը չսկսելու մասին զգուշացրել են 19 թվականից սկսած, որ ընկեր, պատերազմ ա սկսելու, գործ չունես։ Ավելին, Սերժ Սարգսյանի հրաժարականը հենց այդ պատերազմ սկսելու սպառնալիքի հետ կապ ուներ։ Զորավարժությունները գնում էին Թուրքիայի եւ Ադրբեջանի, եւ Նախիջևանում, գիտեք, մի քիչ առաջ էին եկել, եւ Բաքվում լույսերը անջատվեցին մի քանի ժամով, հետո վերականգնեցին, նորից անջատվեցին, եւ զորավարժությունները չդառան պատերազմ։ 2 տարի ժամանակ տվեցին Նիկոլին։ 18 թվին էդի տենց եղել է։ Եթե ով հիշում է, հիշում է, ով չի հիշում, տեղեկացնում եմ։ 10 օր ինչ է իրանում, ընկեր։ Դուք կարծում եք, նա 10 օր մենակ մոլոր ինքն ու Ալեն Սիմոնյանը նստե գյալաջի են արել իրար հետ պատերազմի ժամանակ։ Իհարկե ոչ։ Ես կարծում եմ, որ Եվրոպայի հետ էր խոսում, Մակրոն Մուկրոնի հետ էր խոսում 10 օր։ 10 օր արևմտյան գարանտիաների է սպասել։ Եվ 10 օր անց, լավա Պուտինը հոկտեմբերի 7-ին էր ծնվել։ Կարար չէ դեկտեմբերի 7-ին ծնված էր Պուտինը, այտենց էլ առիթ չլներ զանգեր, սա էլ կարար չէ հարցազրույց տված չլներ, Պուտինն էլ հանկարծ լսած չլներ։ Ու այդ խոսքը խոսք է բացում, ասում է, տենց խոսք չբացվեր պատերազմը կանգնացնելու մասին։ Էս իրա բերնով է ասում։ Ես չեմ հորինում։ Իրա բերնով ասում է. հոկտեմբերի 7-ին ծնունդը շնորհավորեցի, այդ շնորհավորանքից մեկ էլ Պուտինն ասեց, որ լսել է հարցազրույց, որտեղ Նիկոլը պատրաստ է փոխզիջումային պատերազմը կանգնացնելու։ Եվ դա եղել է առաջի փորձը։ Եվ այդ ժամանակ ինչ ա ուզել Պուտինը, այսինքն Պուտինը չի ուզել, Ալիևի հետ միջնորդ է հանդիսանում, այդ ժամանակ ինչին համաձայն չի եղել Նիկոլը, համաձայն չի եղել, որ Ֆիզուլին եւ լավ, հիմա լսենք, հա, լսենք, եթե չեք շտապում, լսենք։ Ասացի, որ համաձայն եմ, մինչ այդ հետաքրքրվելով, թե ինչ պայմաններով պետք է լինի կրակի դադարեցումը։ Մեր ըմբռնումն այն էր, որ կրակը պետք է դադարի առանց նախապայմանների, կողմերը պետք է մնան այդ պահին իրենց զբաղեցրած դիրքերում, որից հետո պիտի սկսվեն խորհրդակցություններ, թե որոնք են այն կոմպրոմիսները, որոնց պատրաստ են կողմերը։ Ասացի, որ այդ տարբերակը ընդունելի է մեզ համար։ Նույն օրը երեկոյան տեղի ունեցավ իմ երկրորդ հեռախոսազրույցը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, եւ նա ասաց, որ խոսել է Ադրբեջանի նախագահի հետ, սակայն վերջինս ասել է, որ ինքը պատրաստ չէ գնալ կրակի դադարեցման, այսինքն համաձայն չէ հրադադար հաստատել։ Այսուհանդերձ Վլադիմիր Պուտինն ասաց, որ պայմանավորվել է հաջորդ օրը նորից խոսել Իլհամ Ալիևի հետ։ Հաջորդ օրը Ռուսաստանի նախագահը ինձ տեղեկացրեց, որ հրադադարի համար ադրբեջանական կողմը նախապայման ունի։ Ակնկալում է, որ առանց մարտի իրենց հանձնվի Ֆիզուլին եւ հայկական ուժերը Արաքսի երկայնքով նահանջեն մինչեւ Խոտաֆերինի ջրամբար, այնպես որ ջրամբարը լինի Ադրբեջանի վերահսկողության տակ եւ նրանք կարողանան այնտեղից ջուր վերցնել ոռոգման նպատակով։ Բացի դա, Ադրբեջանի ղեկավարությունը ակնկալում է ետ ստանալ Արցախում սպանության եւ մարդու առևանգման համար իրենց պատիժը կրող Գուլիևին ու Ասկերովին։ Մի խոսքով, մանր մունր, մի երկու բան էլ։ Նիկոլս այդ մանր մունրի հետ համաձայն ալնում, Խուդաֆերինի ջրամբար միջև նահանջելուն համաձայն ալնում, Ֆիզուլին տալու հետ համաձայն չի լինում։ Նիկոլը սենց է ասում, Պուտինի հետ խոսալուց սենց է ասել։ Հիմա ես ձեզ ցույց եմ տալիս ամսի 30-ին, այս ըստ երևույթին արևմտյան ջանքերի արդյունք էր, էլի։ Այս քարտեզը նայեք, էսի իմ հրապարակումն է, Facebook-յան, հոկտեմբերի 1, 2020 թվական։ Այսինքն, էսի ես լսել եմ ըստ երևույթին հոկտեմբերի 30-ին։ Սա ԱԱՑ-ի, մեր ԱԱՑ-ի հրապարակած տեսանյութում տարբեր նկարներ ա գնում եւ այս քարտեզն եմ ես տեսնում։ Տեսանյութը այն մասին էր, որ ով որ ասում է պարտվելու ենք, ով որ ասում է Նիկոլը եկել է, պիտի հողերը տա, բան, սենց բաներ, մոտավորապես այդ թեմաներն էր։ Մի խոսքով շպիոն ա, մատնիչ ա եւ մի խոսքով մեկին բռնել էին բարձրաստիճան զինվորական, այդ զինվորականի հետ կապված նյութի մասին էր։ Ու այդ նյութում այս քարտեզն եմ ես տենում։ Screenshot արած ա։ Հիմա այս քարտեզում ուշադրություն դարձրեք, սա Պուտինի հետ խոսալուց 7 օր առաջ Մանասյան Հայկը իր Facebook-յան կայքում հրապարակել է։ Էսի ըստ երևույթին էս գիծը, այդ Խուդաֆերինի գիծն ա, Ֆիզուլին էլ փեշքեշ արած ադրբեջանցիներին, պրիտոմ փեշքեշ արած նաև Աղդամը, բայց Շահումյանը փոխարենը մեր բանի տակ ա, մեր տիրապետության տակ ա, ըստ էս քարտեզի։ Ես այս ժամանակ արդեն, ասում, սա սեպտեմբերի 30-ին է, ըստ երևույթին հրապարակվել, հիմա չեմ հիշում, բայց ես սա հրապարակել եմ հոկտեմբերի 1-ին, Պուտինի հետ խոսալուց 7 օր առաջ, մեր ԱԱՑ-ն, ըստ ինձ, այս նկարը մեսիջ ա ադրբեջանցիներին, որ եկեք այս ձևով մի բան պայմանավորվենք, մի բանի համոզվենք, ընդհանուր հայտարարի գանք։ Որովհետև ինչ գործ ունի հոկտեմբերի 1-ին Մանասյան Հայկի մոտ ԱԱՑ կայքից քարտեզ, որտեղ Աղդամն ու Ֆիզուլին արդեն ադրբեջանցիներին տված ա։ Էս ես այն ժամանակ տեսել եմ։ Հիմա մի հարցի ձեռի հետ էլ մի հարցի պատասխանեմ, ինչի ես չեմ զոհվել։ Էսի տեսել եմ, այ դրա համար։ Սաղ եմ մնացել, ես չեմ գնացել պատերազմ։ Մի անգամ գնացել եմ, Նիկոլը կոչ արեց, հավաքվեք, եկեք բան, գնացել եմ կենտրոնական սբորնի պունկտ, մարդ չկա, դատարկ, դապ դատարկ։ Հետո էլի, այս քարտեզով արդեն գիտեմ ինչ ա կատարվում։ Եթե այդ հարցը կա նիկոլականներին, ես չեմ զոհվել այս զրույցը տանելու համար, այս ամբողջ վերլուծությունները անելու համար։ Ավելին, պատերազմի ընթացքում մի քանի հրապարակումներով էլ ակնարկել եմ, որ հանձնում են, հանձնում են, պատերազմը պատրվակ ա հանձնելու համար։ Մի քանի տենց հրապարակում էլ արել եմ։ Հիմա, այսինքն փոխանակ իրանք պատասխան տան, թե 5000 հոգի ինչի ա զոհվել, դուք տեսեք խոսույթը ոնց են շուռ տվել, բերել հասցրել են նրան, որ խի չես զոհվել։ Փոխանակ ինքը դատվի նրա համար, որ խի ես 5000 հոգի զոհաբերել, Արթուր Ավանեսյանը դատվում ա նրա համար, որ չի զոհվել։ Հասկանում եք։ Հիմա էլ հացադուլի մեջ ա։ 13-րդ օրն ա։ Կներես, Արթուր Օսիպյանի, Ավանեսյան ասի։ Արթուր Օսիպյանի կալանքի 13-րդ օրն ա եւ 13-րդ օրն ա, որ հացադուլի մեջ ա այդ տղեն։ Մարդը դատվում ա նրա համար, որ խի չի զոհվել։ Փոխանակ դրանք դատվեն 5000 զոհի համար։ Հիմա լսեք։ Այս քարտեզը տեսաք։ Հիմա Պուտինը իրան ասում է, այն Աղդամը հələ որ խոսակցություն չկա, հետո կխոսակցություն բացվի։ Ֆիզուլին տուր ու պատերազմը կանգնում է։ Մի խոսքով, շատ չերկարացնեմ, Նիկոլի պատմությունը հետևյալն է։ Նիկոլից պրծնենք, հետո անցնենք ԱԱՑ պետի տեսանյութերին։ Ստեղ դրել եմ այդ տեսանյութերը, ցույց կտամ։ Ուրեմն Նիկոլը ստեղ ինչ-ինչ հանգամանքներ չի համաձայնվում։ Հետո երբ որ արդեն սա գրավում են ադրբեջանցիները, գալիս են, համաձայնվում է։ Ընդ պահանջներ են դնում, որ էլի չեմ ու չում անում, մի խոսքով, ամսի 10-ին, Այդ Նիկոլի այդ բանը կարաք դնեք, լա ասեք, 3 ժամանոց հարցաքննություն ա, բայց դիմացի սկզբի մի 20 րոպեն լսեք, ահագին բան ա ասում։ Ամսի 10-ին Մոսկվայի միջնորդությամբ, այդ ամսի 7-ի զանգածն ա, էլի, ամսի 10-ին Մոսկվայի միջնորդությամբ արտգործնախարարը երկար բանակցություններից հետո համաձայնվում են հրադադարի։ Ուշադիր, ամսի 10-ին համաձայնվում են հրադադարի։ Ստեղ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ հրադադարը չէր պահպանվում, ոչ թե բացարձակապես չէր պահպանվում, այլ կրակի ինտենսիվությունը ընկնում է, բայց այնուամենայնիվ հրադադարը վերջնականապես չի պահպանվում։ Հիմա ես մի ուշադիր, ամսի 10 Հիմա նայեք, էս BBC-ի հրապարակումն ա։ Գյանջա, гуманитарное перемирие под ракетным ударом։ BBC-ն հրապարակում ա, թե այդ ռուսական հրադադարը, որը պիտի ռուսական միջնորդությամբ ամսի 10-ին լինի, ստեղ ամսաթիվը չկա, մի խոսքով սա ամսի 11-ին ա, ոնց ա հայկական կողմից սկադով հարված հասցվում Գյանջային, Կիրովաբադին։ Կիրովաբադին պատերազմի ընթացքում մի քանի անգամ ա հարվածներ հասցվել։ Նրանք իհարկե շատ ավելի շատ հարվածել են Ստեփանակերտին եւ էլի խաղաղ բնակավայրերի, բայց հրադադարի ես գնում։ Մի հատ դնեմ էսին, մի հատ նայեք։ Какое же это перемирие? BBC-ն ասում է, էս ինչ туֆտա перемирие է։ Վաղուց ա ձայնը անջատված, ժողովուրդ։ Նամակներ գրեցին, որ ձայնը անջատվել ա։ Վաղուց ա ձայնը անջատվել։ Դե արի գլուխան, քանի րոպե ա, որ ձայնը անջատվել ա, խնդրում եմ գրեք։ Խնդրում եմ գրեք, քանի րոպե ա, որ ձայնը անջատված էր։ Ժողովուրդ, հիմա ձայնը պիտի որ միացած լինի։ Սա գրում են ձայն չկա։ Ինձ թվում ա, հա։ Մեկը գրում ա մի րոպե, մեկը գրում ա 5 րոպե, մեկը գրում ա 2 րոպե, մեկը գրում ա 10, 10 րոպե ձայն չկար, Հակոբ։ Նիկոլ Փաշինյանի ելույթը լսել եք ձայնով, թե չէ։ Նիկոլ Փաշինյանի վիդեոն, որ դրել եմ, դա ձայնը լսել եք։ Մամա ջան, կարող է, ժողովուրդ, հիմա մի հատ սենց բան ասեմ, կարող է այս եթերը ես հիմա ինձ ասեք, Նիկոլ Փաշինյանի վիդեոն, որ դրեցի, այս վիդեոն, որ դրեցի, այս վիդեոյի ձայնը լսել եք։ Եթե այս վիդեոյի ձայնը, հա, լավ, հասկացա, այս վիդեոյի ձայնը լսել եք։ Հիմա, ասելիքս, հա, Գյանջային ուրեմն չգիտեք։ Ուրեմն սենց, սա Նիկոլ Փաշինյանի, հիմա նայեք, Նիկոլ Փաշինյանի հետ ասած ամսի 7, իսկ այդ բանը լսել եք, որ ես ասեցի, քարտեզը, որ ցույց էի տալի, դրա ժամանակ ձայնը լսվել է։ Քարտեզը, որ ցույց էի տալի, դրա ժամանակ ձայնը լսվել է, որտեղ ցույց էի տալի։ Գյանջայի կադրերից հետո է կորել, շատ լավ, ուրեմն ահագին տեսել եք, լավ։ BBC-ից հետո, ահա, հիմա BBC նյութը ցույց է տալի, որ մերոնք, թեև Ադրբեջանը իր հերթին հրադադարի ռեժիմը խախտել է, բայց մերոնք ոչ թե շտատնի ձևով են խախտել, այնպես ինչպես ամեն օրվա, այլ հատուկ խաղաղ բնակչությանը 4 հարգանի շենքի, 4 թե 5 հարգանի շենքի ամենամեծ հարվածն ա եղել, 10 հոգի էլ զոհվել են խաղաղ բնակիչ։ Ամենամեծ հարվածն ա եղել Կիրովաբադին, Գյանջային։ Հենց հրադադարի օրը, որ հայտարարել են, դրա գիշերը ժամը 2-ին, 10-ի լույս 11-ի գիշերը, մերոնք հարվածել են։ Հիմա հարց, արդյոք սա պրովոկացիա չի եղել, որ այդ հրադադարը պրավալ գնա։ Ում էր ձեռնտու, ասելիքս էս ա, ում էր ձեռնտու, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հրադադարը Ռուսաստանի միջնորդությամբ պրավալ գնա։ Ղարաբաղցիներին ձեռնտու չէր, Հայաստանին ձեռնտու չէր, Ռուսաստանին ձեռնտու չէր։ Դա կամ կարար Ադրբեջանին ձեռնտու լիներ, կամ Ռուսաստանի թշնամիներին։ Ովքեր են Ռուսաստանի թշնամիները։ Ես չէ, դուք։ Ու հիմա կներեք, էն ինչ չեք լսել, հիմա դա ասեմ։ Ես մի պատմական ակնարկ եմ ուզում անեմ, մի հարց ինձ տանջել է երկար ժամանակ, տարիներ շարունակ։ Նախ ասեմ, որ երեխա ժամանակվանից հետևել եմ քաղաքականությանը, այդպես ա եղել։ Հետևել եմ։ Իմ ընտանիքը, որտեղ ես մեծացել եմ, խիստ քաղաքականացված ա եղել, ծնողներս, բարեկամներս, հորեղբայրներս, միշտ այդ քաղաքական քննարկումներն եղել ա։ Եվ որոշակի տարիքից, երբ որ նորից վերլուծել եմ, բան, մի հարց ա ինձ հուզել։ Շուշիի գրավման հարցը, իսկ մասնավորապես բանակցությունների պրավալը Իրանի միջնորդությամբ։ Ուրեմն Շուշիի ազատագրումը կամ գրավումը, ինչպես ուզում եք ասեք, տեղի ա պլանավորվում է ապրիլ ամսից 92 թվականի։ Այնուհետև Լևոն Տեր-Պետրոսյանը պլանավորվում է, բայց չի իրականացվել։ Լևոն Տեր-Պետրոսյանը մեկնում է Իրան հանդիպելու Ադրբեջանի նախագահի ժամանակավոր պաշտոնակատարին, Իրանի միջնորդությամբ բանակցություններ անելու, որպեսզի պատերազմը 92 թվական պատերազմը նոր է, այսպես թեժ փուլ մտնում, որպեսզի կասեցնեն պատերազմը, ընդհանուր հայտարարի գան։ Դե հələ չգիտեն վերջի ինչա լինելու։ Եվ որոշակի նախնական համաձայնություններից հետո, երբ որ արդեն օդանավակայանում բաժանվում են, թե օդանավակայանում, թե արդեն օդանավի մեջ, Լևոն Տեր-Պետրոսյանն իմանում է, որ մերոնք Շուշին գրավել են, ազատագրել են։ Այսինքն պայմանավորվածությունների, մարդիկ բանակցում են, որ պատերազմ չլինի, պատերազմը կանգնացնեն, մերոնք մտնում Շուշին գրավում են։ Այստեղ մենք ցնծում ենք, ուրախանում ենք, իհարկե դրա համար հիմքեր ունենք, բայց ինձ մոտ հարց է գալի քաղաքական տեսանկյունից, այ մարդ, էս ինչ սաբոտաժ է, էս ինչ պրովոկացիա է։ Իհարկե չեմ հասկանում։ Երկար ժամանակ մտածել եմ, որ ռուսներն են բզբզել։ Երկար ժամանակ մտածել եմ, որ ռուսները խանդի տեսարան են սարքել, չեն ուզեցել, որ Իրանը բանը միջնորդ հանդիսանա, ուզեցել են, որ կոնֆլիկտը շարունակվի։ Երկար ժամանակ այս կարծիքով ապրել եմ, չեմ իմացել ոնց ա եղել, բայց մտածել եմ, որ ռուսները բզբզել են մերոնց, որ մտեք, գրավեք, որ հանկարծ Ադրբեջանի եւ Արցախահայության, Արցախի, Ղարաբաղի, Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ հաշտություն, բանակցություն չլինի։ Էսի 92 թվականի պատմություն։ Այս տարի հանդիպում եմ այդ ժամանակների կարևոր դերակատարներից մեկին, ով այդ ժամանակ թե բանակցություններից է տեղյակ եղել, թե կապերից է տեղյակ եղել, եւ այլ, եւ այլ, եւ այլն։ Եւ ինչ եմ իմանում։ Ուրեմն արևմտյան ՕԲՍԵ-ի նախատիպը, հիմա չեմ հիշում ոնց էր անունը, գալիս են, ղարաբաղցիների պահանջին ծանոթանում են եւ այլ, եւ այլն։ Ուրեմն ինչ է ասում այս մարդը, ով կարամ անունն էլ հնչեցնեմ, բայց դե ինքը կպատմեր էլի, եթե հարմար գտներ։ Հələ որ չեմ հնչեցնի անունը։ Ուրեմն ինչ է պատմում այս ականատեսը, որ այդ ժամանակ եղել է հատկապես արևմտյան գործիչների հետ շատ սերտ կապերի մեջ։ Ռուսները ամեն ինչ անում են, այդ ժամանակ դե Սովետական Միությունը նոր է փլուզվել, Ռուսաստանը այն վիճակը չունի, որ կարողանա բոլոր հարցերը լուծի, այսպես 92 թվական։ Ուրեմն ռուսները աջակցում են, միջնորդում են, որ Իրանը կարողանա այս հարցին խառնվի, որպես նեյտրալ երկիր, որպես Հայաստանի համար էլ, Ադրբեջանի համար էլ ընդունելի միջնորդ։ Ռուսները շահագրգռված են լինում։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը գնում է հանդիպելու արևմուտքից, այդ ՕԲՍԵ-ի նախատիպը հանդիսացող ներկայացուցիչները կապտվում են ղարաբաղցիների հետ, ասում են մտեք, Շուշին վերցրեք, իսկ մասնավորապես գիտեք ոնց են ասում։ Ասում են, որ իրանք գալիս են Լեռնային Ղարաբաղ, ուշադիր, գալիս են ամսի 8-ին թե 9-ին։ Լսեք ոնց են ասել, չեն ասել գնացեք Շուշին գրավեք։ Ասել են գալիս ենք Լեռնային Ղարաբաղ, 8-ին թե 9-ին թե 10-ին։ Ասել են վերտալյոտը իջնի Շուշիում, մեր եվրոպացիքի վերտալյոտը իջնի Շուշիում, իրանց կդիմավորեք Շուշիում։ Սրանք ասում են Շուշին մերը չի, մենք ոչ Շուշին, Շուշիում ընդունենք։ Ասել դե ուժեմ հասկացեք ինչ ենք ասում։ Ու ստեղ արևմտյան հստակ ժողովուրդ, այս բոլոր հերոսամարտերի եւ այն եւ այլնի տակ, սա ռազմական կողմն է հարցի, կա քաղաքական եւ աշխարհքաղաքական կողմ։ Մենք այդ աշխարհքաղաքական կողմը դպրոցներում չենք սովորում, ջոկատավարական հայրենասիրության դասերին չենք ստանում այդ աշխարհքաղաքական կարևորությունն ու իմաստը։ Մենք իմանում ենք մենակ հերոսական էջերը, բայց այդ էջերի հետևում կան ուրիշ չգրված կամ գրված գաղտնի պահված էջեր, որոնք քաղաքականությանն ու աշխարհքաղաքականությանն են վերաբերում։ Եւ արևմտյան ուժերը պրավալ են տալի Իրանի միջնորդության բանակցությունները Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ադրբեջանի նախագահի ժամանակավոր պաշտոնակատարի միջև կանաչ լույս վառելով Շուշին վերցնելու հարցում։ Մեզ էլ ձեռ էր տալի, Շուշին վերցնում ենք։ Եվ վերջ բանակցություններին, վերջ։ Եվ այնտեղ Լևոն Տեր-Պետրոսյանն է ներողություն խնդրել Իրանից, որտեղ Իրանն է միջնորդել եւ այլ եւ այլն, անցել գնացել է։ Իմ համար այդ հարցը այս տարի գարնանն է պարզվել։ ինչ ա եղել իրականում։ Ականատեսի բերանից, ով ի դեպ ռուսամետ չի։ Որոշ տեղերում նույնիսկ խիստ արևմտամետ է։ Լավ, կգա օրը անունը կասեմ։ Էդի հիմա էական չի։ Հիմա էս Գյանջային Կիրովաբադին մեր կողմից հարվածելու, որ բախ տվինք, դա լինում է ռուսական միջնորդությամբ հրադադարի պայմանավորվածությունից մի օր չանցած, կես օր անց։ Հիմա սա ո՞ւմ ա ձեռնտու, ո՞վ ա այդ հրամանը տվել։ Արթուր Համբարձումյանը այս հարցերը բարձրացրել ա Գյումրիից։ Ո՞վ ա այդ հրամանը տվել, հարգելիներս։ Սա սենց։ Հիմա գանք ամսի Նիկոլ Փաշինյանը սենց հերթով ներկայացնում ա։ Հետո ներկայացնում ա, որ Մակրոնն ա միջնորդել, որ ես այդ հարցը կլուծեմ։ Բայց զրո, ասում ա, սկի կրակի ինտենսիվությունը նույնիսկ չի պակասել, Նիկոլ Փաշինյանն ա ասում, Մակրոնի միջնորդությունից հետո, որ ահա հեսա, հեսա հրադադար, խոստացել ա Մակրոնը։ Ասում ա, նույնիսկ կրակի ինտենսիվությունը չթուլացավ Մակրոնի միջնորդությունից հետո։ Հետո գալիս է ամսի 19-ը, ավելի ծանր պայմաններով Պուտինը առաջարկում ա հրադադար։ Հիմա, հա, ամսի 19-ի հրադադարում Շուշի պիտի վերադառնային ադրբեջանցիները եւ պիտի առանձին կապով Շուշին կապվեր Ադրբեջանի մնացած տարածքների հետ, որ արդեն գրավել են։ Նիկոլ Փաշինյանը չի համաձայնվում։ Ստեղ կարծեմ, հա, նաև խաղաղապահներ պիտի լինեն Մեղրիում, արդեն Մեղրիի թեման մեյդան ա գալիս։ Արդեն Մեղրիի թեման էլ ա առաջ գալի։ Նիկոլ Փաշինյանը չի համաձայնվում, բայց չի համաձայնվում Շուշիի համար, որովհետև հետագայում նշում ա, որ նոյեմբերի 9-ի համար էլ երկու պայման ա եղել, համ միջանցք կամ անկլավներ։ Երկու պայման ա եղել, ոչ մեկն ա ընդունել, իբր թե ոչ մյուսը, բայց մյուսը գիտենք, որ ընդունել ա, նոյեմբերի 9-ի պայմանագրի 9-րդ կետը։ Այդ երկուսի մեջ պիտի ընտրություն էր, կամ բանի, Իջևանի, նոյեմբերյանի անկլավները պիտի տա, իբր թե անկլավները պիտի տա, կամ միջանցք պիտի տա, երկու տարբերակ ա եղել։ Բայց էսի թողենք, վերադառնանք նոյեմբերի 19-ին եւ ահա այս զրույցին։ Ստե Նիկոլ, ահա։ ԱԱՑ-ի պետը, հարգելիներս, ներկայացնում ա։ Լսեք նոյեմբերի 19-ի մասին։ Ուզում եմ խորքային պատասխանել։ Տեսեք, հոկտեմբերի 19-ի նիստը երբ կայացավ, արդեն այս մասին խոսել է նաև Օնիկ Գասպարյանը իր պաշտոնական հայտարարության մեջ։ Իսկապես, նախ ասեմ, որ նիստը հրավիրելու, եթե ես չեմ սխալվում, իսկ ես պիտի որ չսխալվեմ, առիթը դա Արայիկ Հարությունյանից եկած այն տեղեկություններն էին, որ Արցախում շատ տիրում է շատ վատ իրավիճակ եւ պատերազմում մենք պարտվում ենք։ Դա նույնիսկ վարչապետը հետո հաստատեց ինքն էլ ասաց։ Ավելի լավ, ուրեմն ճիշտ եմ ասում։ Օնիկ Գասպարյանը շատ մանրամասն զեկույց ներկայացրեց, որտեղ բոլորին պարզ էր, որ մենք պարտվել ենք կամ գնում ենք դեպի պարտություն։ Ռազմամթերքի քանակների, պահեստային քանակների հետ կապված, խոցված զինտեխնիկայի մասով, կորուստների մասով, հեռանկարի մասով, թե քանի օր դեռ կարող ենք դիմադրել եւ այլն եւ այլն։ Ական մարդը կոնկրետ ֆիքսեց, ամենակարևոր պաշտոնատար անձը կոնկրետ ֆիքսեց, որ մենք պատերազմում պարտվում ենք։ Խոսքը փոխանցվեց Տոնյանին, Տոնյանը եւս հաստատեց այդ փաստը։ Այսպես ասեմ, քար լռություն էր տիրում։ Հետո Էդմոն Մարուքյանը, կարծեմ, խոսքը վերցրեց եւ պարոն Տոնյանին հարց ուղղեց, թե բա որ ասում էիք նոր պատերազմ նոր տարածքների դիմաց, այդ ինչի հիման վրա եք ասում, բա ինչի բերեցիք հասցրեցիք այսօրվան, մի փոքր բանավեճ տեղի ունեցավ, այսպես ասած օպոնենտություն, ոչ թե վիճաբանություն, եւ խոսքը փոխանցվեց նաեւ վեհափառին ու նախագահին Արմեն Սարգսյանին։ Նախագահը խոսեց, իհարկե իր մտահոգությունները հայտնեց, բայց շատ հուզված ու շատ մտահոգված խոսեց վեհափառը։ Նույնիսկ, այսպես ասեմ, աչքերը լցնելով։ Մտահոգված էր, անհանգստացած էր Արցախի բնակչության անվտանգության համար։ Պարզ հարցեր էին հնչեցվում իր կողմից, թե բա մարդիկ ոնց են դպրոց գնալու, ոնց է լինելու իրանց սեփականության հարցը, գույքի հարցը, լավ ասենք, որ պարտվում ենք, բա ոնց են մարդիկ այդ ադրբեջանցիների միջավայրում ապրելու, ով անվտանգությունը երաշխավորելու։ Իսկ զարմանաս ինձ, ոչինչ չասվեց, որ գիտեք, մենք շանս ունենք։ Իսկ շանսը նա է, որ պատերազմական գործողությունները կանգնեցվում են, այդ ժամանակ դեռ Շուշիին, Հադրութի մի զգալի մասը մեր իրավասության տակ էին։ Մենք չունեինք 5000 զոհ, սա ուզում եմ շեշտել։ What would you tell someone who knows exactly what to do but can't make themselves do it? That gap has a name, and it's not laziness. Այս գովազդները Understand it this Monday. Որքան Այս գովազդները ընդհատում են, բայց հիմա հեսա կդնեմ քշա ուշադիր։ Ուրեմն նոյեմբերի 19-ի անվտանգության նիստում, անվտանգության խորհրդի նիստում Նիկոլ Փաշինյանը ոչինչ չի ասում, որ Պուտինը իրան առաջարկներ է արել։ Ոչինչ չի ասում, որ Պուտինը մինչև էդ էլ է իրան առաջարկներ արել։ Ոչինչ չի ասում, որ խաղաղապահները կարան գան, երաշխավորեն SSS հարցերը։ Դրա մասին ոչ մի խոսք։ Հետո կխոսանք, դեռ կքննարկենք խաղաղապահների արդյունավետությունը։ Բայց այս մարդիկ ԱԱԾ պետ, գենշտաբի պետ, պաշտպանության նախարարը, Արման Աբովյանը ընդդիմադիրներից, Լևոն Մարուքյանը ընդդիմադիրներից, Նիկոլ Փաշինյանը, ենթադրում եմ ազգային ժողովի նախագահն է կլինի, Արմեն Սարգսյանը նախագահն է ներկա լինում, ի դեպ Արմեն Սարգսյանի անձնագրի հետ կապված ինչ կա, դրել եք Սամվել Կարապետյանի անձնագրի հարցն եք բանանում։ Արմեն Կարապետյանի անձնագրից ինչ կա։ Արմեն Սարգսյանն է ներկա լինում, կաթողիկոսն է ներկա լինում, պատկերացնում եք, ուստեղ Նիկոլ Փաշինյանը մի հատ չի ասում, որ Պուտինից առաջարկներ եղել են նախկինում ու առաջարկներ կան հիմա, ու դա չի ասում մինչև նոյեմբեր, այսինքն եւս 20 օր սրա մասին ոչ մի խոսք չի ասում։ Ինքը մենակ խոսացել է, ինքը մենակ գիտի։ Այս միամիտ նախագահներն էլ, հիշում եք, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյանը կար մեջտերը, թե չէ, որ Նիկոլին ասում էին, առաջարկում էին, հրապարակվել է դրա մասին բազմիցս։ Առաջարկում էին, ասում էին, գնանք Ռուսաստան, բան, այցելություն խնդրենք։ Նիկոլն ասում էր, ուզում եք գնացեք։ Արա ասում էր, ինչ ուզում եք գնացեք։ Զանգի Մոսկվա, ասա, էթանք խոսանք, տենանք ինչ է հնարավոր։ Մեր ռազմավարական դաշնակիցն է, մեր ռազմական դաշնակիցն է։ Ինչ կարա անի, էթանք խոսանք։ Դու մի ասի, Նիկոլը խոսում է, Նիկոլը բանակցում է, մեն մենակ, այն որ ասում մենակ ուտող, մենակ քաքող, այդ տենց մի հատ արտահայտություն կա։ Ոչ մեկին հաշվետվություն չի ներկայացնում։ Ոչ մեկին իր քարտերը չի բացում։ Խի ում հետ էր խոսում, Աննայի հետ էր խոսում, ում հետ էր քննարկում, թե Մակրոնի հետ էր քննարկում, Եվրամիությունում էլ ով կա, նրանց հետ էր քննարկում։ Որովհետև եթե դա իմանան այս մարդիկ, այս մարդիկ կլնեն կասեն հենց հիմա կայնստրա, չկայնստես կձերբակալենք քեզ, արա կայնստրա պատերազմը, համաձայնվի պահանջներին։ Հեսա ես ցույց կտամ, որ նույնիսկ սեպտեմբերի 30-ին է Օնիկ Կարապետյանը զգուշացրել։ Հեսա դրա մասին ցույց կտամ։ Բայց էսի շատ կարևոր է, որ նույնիսկ Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան չեն իմացել։ Եվ միամիտ Նիկոլին ասում էին, զանգի Մոսկվա մի բան ասա, գնանք մի բան համոզենք, մի հատ տենանք ինչ ենք անում, պատերազմը կանգնացնենք։ Պատերազմ կանգնացնելն էլ ո՞րն է, պարտվում ենք, պարտվենք մինիմալ կորուստներով։ Պատերազմ կանգնացնելը դա է։ Եթե գենշտաբի պետը, պաշտպանության նախարարը ասում է, վсё, կրված ենք, վերջնականապես կրված ենք, պատերազմ կանգնացնելը դա է։ Այդ վերջնականապեսը այնպիսի կետում արվի, սա Նիկոլ Փաշինյանի պատասխանատվությունն է, որ այս քարոզարշավին մի խոսք չկա։ Ահա թե ինչի է խոսում 2026 թվականի հունվարի 1-ից։ Թոշակ ենք բարձրացրել, էս ենք արել, ենք արել, բա 8 տարի ինչ եք արել։ Հիմա լսեք։ Ունենք այդ Մի վայրկյան ես ավարտեմ, որպեսզի ճիշտ։ Ասում է, ինչքան զոհ ունեինք մինչև այդ, մինչ այդ պահին ունենում ենք մոտ 2000 զոհ։ Ընդհանուր հաշվարկներով, ես այս բանը Միքայել Համբարձումյանի, որ այդ ժամանակ ԱԱԾ պետի ժամանակավոր պաշտոնակատարն ա եղել, բոլոր հարցազրույցները նայել եմ, բոլոր այս թեման ավելի մանրամասն հասկանալու համար։ Եվ նա, չգիտեմ ստեղ ասում ա թե չէ, օրը 100, մինիմում 100 հոգի զոհ ենք ունեցել։ 44 օրում դա անում ա 4400 հոգի զոհ։ Ահա, օրը 100 հոգի զոհ ենք ունեցել։ Այսինքն այն մյուս 20 օրը, որ պատերազմը շարունակվել ա, այսօրվա նիկոլական մուտիտի պատճառով, այդ 20 օրը ունեցել ենք 2000 զոհ մինիմում։ Հիմա լսենք։ Ներկայացնում իրավիճակը։ Վեհափառի խոսքը բավականին տպավորիչ էր եւ այսպես ասած հասկացանք, որ իսկապես սա վերջն է։ Նույնիսկ էլ խոսք չհասավ, որ ես էլ իմ կարծիքը ասեմ, որովհետև արդեն բոլորի համար պարզ էր ամեն ինչը։ Ի զարմանս ինձ ոչինչ չասվեց վարչապետի կողմից, որ ռուսները կոնկրետ ադրբեջանցիների հետ համաձայնություն են ձեռք բերել, որ հնարավորություն են ստեղծել, որ պատերազմական գործողությունները դադարեցվեն, զորքերը կանգ առնեն բոլոր այն նույն այն դիրքերում, ինչ որ այդ պահին, որտեղ որ այդ պահին գտնվում են, եւ ամենակարևորը՝ խաղաղապահ ուժեր մտնեն Արցախի տարածք, այսինքն ռուսական խաղաղապահ ուժեր, եւ կերաշխավորեն Արցախի բնակչության անվտանգությունը։ Հետո արդեն ստատուսի հարցը կքննարկվի, հետո արդեն մյուս հարցերը։ Ես վստահ եմ, եթե այդ պահին վարչապետը այդ մասին ներկայացներ Անվտանգության խորհրդի անդամներին, ես ինքս կծափահարեի, որովհետև հասկանում ենք, որ դե ինքդ որ չես կարողանում անես, արդեն պատերազմը տանում ես տվել, ուրիշ շանս չկա, դրանից լավ վիճակ, հնարավորություն։ Բոլորն էլ միաձայն կողմ էին արտահայտվելու։ Կարծում եմ, չեմ ուզում բոլորի մասին ասեմ, բայց համենայն դեպս իմ տպավորությունը նա է, որ բոլորը, այո, կողջունեն, որովհետև ուրիշ շանս չկա, դու պատերազմ եք, հնարավորություն է ռեալ, բայց այդ մասին ոչինչ չասվեց եւ որոշվեց, որ ընդամենը կդիմի, իրոք կփորձեն ռուսների հետ խոսեն եւ այդ հարցը այդպես լուծեն, որ ռուսները փորձեն ինչ-որ մի ձև լուծեն այդ հարցը, պատերազմի ընթացքը կանգնեցնեն։ Կրկնում եմ, ամսի 19-ին մեզանից ոչ մեկ, համենայն դեպս ես վստահ եմ վեհափառի խոսքից էլ, Էդմոն Մարուքյանի խոսքից էլ, Աբովյան Արմանն էլ այնտեղ բավականին սուր խոսեց, ոչ մեկ չգիտեին, որ ռուսները նման առաջարկություն են արել։ Այլապես քննարկման թեմա կդառնար դա։ Հետո այդպես պատերազմը շարունակվեց էլի նույն տեմպով, նույն կորուստներով, ընդ որում գնալով ամեն ինչ ավելի վատանում էր։ Կորուստների քանակն էր ավելանում, մեր կորուստների քանակն էր ավելանում, որովհետև արդեն խուճապ էր, արդեն օր-օրի ավելի վատանում էր։ Եկանք հասանք արդեն հոկտեմբերի 7-ին, նոյեմբերի 7-ին, ներողություն, դե բոլորիս այդ հարցն էր տանջում, ինձ, իմ տեղակալներին, Օնիկ Գասպարյանին, բոլորին, թե ինչու, մինչև երբ ենք, ինչու չէ ոստիկանապետին, թե երբ է պատերազմը կանգնեցվելու, ինչու չենք կանգնեցնում, ինչքան այս զոհերը ու կորուստները շարունակվելու։ Սա ներսի տրամադրությունների մասին եմ ասում։ Եվ բոլորը սպասում են, որ վերջ-վերջում մի որոշում կկայացվի։ Նոյեմբերի 7-ին երեկոյան, ես ներողություն եմ խնդրում իմ գործընկերներից մի փոքր փակագծեր բացելու համար, ես նկատի ունեմ դրսի գործընկերներից, սա իմ սկզբունքներին դեմ է, ուղղակի իրավիճակը այնպիսին է, որ կամա թե ակամա պետք է ճշմարտությունը ներկայացնել։ Նոյեմբերի 7-ին ինձ հետ կապնվեցին իմ գործընկերներից, ու ասեցին, որ մենք հիմա ուսումնասիրում ենք քարտեզը, արդեն Շուշին հանձնվել էր։ Եվ տեսնում ենք, որ դուք պարտվում եք, Ստեփանակերտն է արդեն ռիսկային եւ միգուցե ժամերի ընթացքում Ստեփանակերտն էլ դուք հանձնեք։ Ռուս գործընկերների մասին։ Ռուս գործընկերների մասին եմ ասում։ Ու ասեցին, որ ձեր ղեկավարին առաջարկություններ են արվել, ինչու չէ, ինչու են դրանք մնում անարձագանք։ Ես ԱԱՑ-ի պետն է, մինչև նոյեմբերի 7-ը չի իմացել, որ Հայաստանի Հանրապետությանը Պուտինի Ռուսաստանի կողմից առաջարկներ կան հրադադարի։ ԱԱՑ-ի պետը չի իմացել, Գենշտաբի պետը չի իմացել։ Ոչ ոք չի իմացել։ Այսինքն ալտերնատիվը որպես լուծում չարյաց փոքրագույն չի ներկայացվել։ Ո՞ւմ ա խանգարել Պուտինի միջնորդությունը։ Ո՞ւմ էին խանգարում ռուսական խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում, եթե ոչ Ադրբեջանին եւ Արևմուտքին։ Ո՞ւմ էր Ղարաբաղը ամենապրոռուսական ռեգիոններ Անդրկովկասում։ Ամենապրոռուսական։ Ղարաբաղը ինչ էլ ուզում է ասենք, դա ռուսների համար այդ կոնֆլիկտը Ղարաբաղով դա պետք էր։ Դրանով եւ Ադրբեջանի եւ Հայաստանի վրա լծակ էին բանացնում եւ այլ եւ այլ, այդ ամեն ինչը պարզ է, բայց ո՞ւմ է խանգարել Ղարաբաղը ամենաշատը՝ Ադրբեջանին, Թուրքիային, Արևմուտքին, որ ռուս չլինի ինտեղ, ռուսական խաղաղապահ չլինի, ռուսական միջնորդություն չլինի, Մակրոնի միջնորդությունը լինի, ԱՄՆ միջնորդությունը լինի։ Իսկ ԱՄՆ միջնորդությունն ու Մակրոնի միջնորդությունը չէր կարա աշխատել, որովհետև նրանք ժամանակ էին շահում, որ Ղարաբաղը վերջնականապես փակվի այդ թեման։ Նրանք ոչ թե Շուշիով կանգ են առել, Շուշիով ռուսներն են արդեն բզբզել, ասել են հերիք ա, արա, հերիք ա։ Թե չէ, Ստեփանակերտով, բանով սաղ էր գնալու, լրիվ գնալու էր։ Էն որ հիմա ասում են չկռվաք, թռաք, էս արիք, էն արիք ղարաբաղցիներին։ Էդի տենց պդի ըլներ։ Ու ձգձգել են ինչքան ուժ ունեն Ադրբեջան, Թուրքիա, Արևմուտք, Նիկոլ Փաշինյան Հայաստանի կողմից։ Նիկոլ Փաշինյան, միանձնյա։ Գնալու եք ընտրեք, չէ՞։ Սրա տակ ստորագրում եք։ Ով Նիկոլին գնաց ընտրեց, սրա տակ ստորագրում է։ Այս քայլերի տակ ստորագրում է։ Լսեք, ու նոյեմբերի 7-ին Ռուսաստանից, FSB-ից կապնվում են մեր մոտի ԱԱԾ պետի հետ, ասում են՝ ընկեր, խաբար է քտե вообще, որ էս մի ամիսա բանը բանակցություններ ա գնում Պուտինի եւ Նիկոլի միջև։ Մի ամիսա փուլ առ փուլ առաջարկներ ա ներկայացվում ու ամեն հաջորդ առաջարկը ավելի ծանր ա, որովհետև ամեն հաջորդ առաջարկի ժամանակ Ալիևը այսքան, այսքան, հետո չգիտեմ, ինչքան արդեն կոխել ա, չի հանում։ Լսեք, լսեք։ Ճիշտ ասած, ուղիղ հարցրեցի, ես չգիտեմ ինչ առաջարկությունների մասին է խոսքը գնում։ Եթե դժվար չի, ինձ փոխանցեք, ես մի հատ հասկանամ, ձեզ էլ Չի իմանում ինչ առաջարկ, առաջի անգամ ա լսում, ասում ա, բանը, FSB-ից, ասում ա, ինչ առաջարկ եք արել, մի հատ մանրամասնեք։ Հետո ասեմ, որովհետև իսկապես օրհասական է իրավիճակը։ Էլի էս ռեկլամները կյանքներս կերան, այ մարդ։ Բառացի թելադրեցին առաջարկված առաջարկությունների մասին, որի մեջ ամենակարևորը այն է, որ հնարավորություն կար ռուսական խաղաղապահ ուժերը մտնեին Արցախ եւ կանգնեցնեին պատերազմական գործողությունները։ Դրանով իսկ հասկանալի էր դառնում, որ կանխվելու է Ստեփանակերտի անկումը։ Ես ասացի ուղիղ, որ առաջ անգամ լսում եմ առաջարկությունների մասին, խնդրեցի ժամանակ, կապնվեցի, որպեսզի ճշտեմ, հետո խոսենք, կապնվեցի վարչապետի հետ, ասացի, որ առաջարկություններ են արվել, ուզում եմ մի հատ իմանալ, թե ինչու այդ առաջարկությունները նախ չեն ընդունվում, երկրորդը չի ներկայացվում մեզ։ Հանրության քննարկման մեջ չի, ես, գիտեք, ազգի համար կարևորագույն խնդիրներ ու հարցեր են։ Պատասխանը եղավ, որ ես խնդրեցի ընդունել ինձ։ Պատասխանն եղավ, որ գիտեք, ես հիմա զբաղված եմ, չեմ կարող ձեզ ընդունել, ու այդքանը։ Դե ասացի, չեք կարող, ասենց ինձ պարզ էր, որ չի ուզում, որ քննարկում լինի։ Խոսեցի մեր գործընկերոջ հետ եւ ասացի, որ իրավիճակը սա է, մենակ իմացեք, որ սա մեր համար նորություն է, իմ համար նորություն է։ Միգուցե ես փոխանցեցի ձեր մտահոգությունը եւ միգուցե առաջիկայում որոշակի իմաստով կակտիվանա պատասխան տալը, պրոցեսը։ Բայց ինձ խիստ մտահոգեց հենց այս հանգամանքը, որ փաստորեն հետո, երբ որ այս ամբողջը վերես լուծում, տեսեք, հոկտեմբերի 19-ին կատարված այդ առաջարկությունը մինչև նոյեմբերի 7-ը մնացել է 18 օր շարունակ, այսինքն 18 օր շարունակ, ռեալ։ Դե թե երբ ա եղել այդ առաջարկ Անպատասխան չի մնացել։ Ինչ ա եղել դրանից հետո Նիկոլ Փաշինյանը մի քիչ տես լղոզած իր այդ հաշվետվության մեջ ներկայացնում է։ Երկու բառով ասեմ այդ ընթացքում ինչ ա եղել։ Նիկոլ Փաշինյանի ներկայացրածը սենց բառեր ա օգտագործում, ըստ էության, փաստացի, սենց բառեր ա օգտագործում։ Այսինքն իր կողմից ավելացնում ա մտքեր, որոնք առաջարկի մեջ չեն մտնում։ Իր կողմից, օրինակ, որ Շուշին փաստացի դառնում էր, Լաչինի միջանցքը փաստացի ըստ էության փակվում էր, սուտ ա ասում, Լաչինի միջանցքի փակվելու հարց չի եղել։ Այսենց ձևով ա ներկայացնում։ Ամսի 19-ին, որ սրանք տենում են, այս արևմուտքից տենում են, որ ռուսները արդեն ակտիվ աշխատում են, ասում են հոպ։ Ամերիկան ասում է, ես լավ առաջարկ ունեմ։ Վեր են կենում, գնում են Ամերիկա, ամսի 23-ից 25-ը։ Գնում են Ամերիկա։ Ամերիկան, այնքան որ պատերազմը չկանգնի, ռուսական առաջին առաջարկից, այն ամսի 10-ի առաջարկից հետո Մակրոնն ա մտնում, ասում է, ես լավ առաջարկ ունեմ, ես կբանակցեմ, պրավալ ա տալի ռուսական պլանը։ Ամսի 19-ից հետո Ամերիկան ա մտնում, ասում է, ես ավելի լավ առաջարկ ունեմ Նիկոլին։ Ու մեզ էլի, մենակ Նիկոլին չէ։ Ու տանում են Ամերիկա, գնում ա Մնացականյանն էր, չէ՞, Զորաբ Մնացականյանը, եթե չեմ սխալվում։ Գնում ա Ամերիկա, մինչև 25-ը այնտեղ էլ ա պրավալ գնում, ոչ մի բան, ոչ մի բան։ Սուտ, հեքիաթ։ Այնքան որ Թրամփը կանգնի, ասի, դիմացեք, դուք լավ ժողովուրդ եք, ես գիտեմ, դուք տառապած ժողովուրդ եք։ Նախընտրական քարոզարշավին։ Այսքան բան։ Հետ են գալի ձեռնունայն։ Ու այդ ընթացքը այ տենց ժամանակ են սպանել։ Նիկոլի միանձնյա գլխավորությամբ, արևմտյան հովանավորությամբ։ Ռուսը փիսն ա։ Ռուսական միջնորդությունը փիսն ա։ Ռուսաստանից, Ղարաբաղից հանում են, ռուսական գործոնը ոչնչացնում են, Նիկոլը հետներն ա։ Այսինքն մենք չունենք ազգային շահ։ չունենք պետական շահ։ Մենք այնքան որ Ռուսաստանին հակառակ անենք, 9 դարա էլերին, քամակտուր գելերին, ահ։ Հիմա լսեք էլի, մինչև հեսա ավարտվում է իրա։ Բնակչությունը ավելի կոնկրետ էլ եմ ասում, հիմա չեմ կարող ես ասել, այսինքն նոյեմբերի, հոկտեմբերի 19-ից առաջ։ Ես կապվեցի, ինքան որ մտահոգված էի, ուզում էի հասկանալ, ես կապվեցի Իմ քայլը պատգամավորական խմբի պատգամավորներից մեկի հետ, ում նկատմամբ ունեմ հարգանք։ Հիմա չեմ ուզում անունը բարձրաձայնել, եթե ինքը նպատակարար կգտնի, ինքը կբարձրաձայնի։ Կապվեցի, հետաքրքրվեցի, թե արդյոք դուք գիտեք, որ ռուսական կողմը սենց կոնկրետ առաջարկություններ էր, գոնե դուք գիտեք այդ մասին, թե չգիտեք։ Ինձ ասացին, որ ոչ, չգիտենք, եւ պայմանավորվեցինք այդ գործընկերոջ հետ, որ եթե ամսի 7-ին, իսկ ամսի 7-ին նախատեսված էր Անվտանգության խորհրդի նիստ, եթե ամսի 7-ին Անվտանգության խորհրդի նիստը կկայանա, ես Անվտանգության խորհրդի նիստի բոլոր մասնակիցների ներկայությամբ կբարձրաձայնեմ այդ հարցը։ Ուղիղ հարցնելու է, ինչի այս առաջարկությունը չի ընդունում, եթե մենք այսօր այս վիճակի ենք։ Պայմանավորվեցինք, եթե կլինի Անվտանգության խորհրդի նիստը, ես այդ հարցը կբարձրացնեմ։ Եթե չլինի, ապա ինքը արդեն Իմ քայլը պատգամավորների հետ իրենց խմբակցությունում համապատասխան պահի կամ պատեհ առիթով ինքը այդ հարցը կբարձրացնի։ Արդյոք իհարկե չասացի, թե կոնկրետ ինչ առաջարկությունների մասին է խոսքը գնում, ընդամենը հարցրեց ռուսական կողմի առաջարկությունների մասին ինչ-որ մի բան գիտեք, թե ոչ։ Պայմանավորվեցին, որ եթե իմը չստացվի, չկայանա նիստը, ապա այդ դեպքում ինքը կանի։ Նիստը չկայացավ, ամսի 7-ի նախատեսված նիստը չկայացավ, ամսի 8-ին էլ ես ազատվեցի աշխատանքից։ Հիմա դուք ունեք ձեզ համար այդ Նիկոլ Փաշինյանին այս հարցը տալուց հետո եւ հանդիպում խնդրելուց մի օր հետո այս մարդուն հանում են ԺՊ-ի պետի պաշտոնից, փոխարինում են մեկ ուրիշով։ Ընդամենը, որովհետև արդեն նա խաղաքարտերը կարար խառներ։ Պետք չի արդեն։ Հիմա ասում է, գիտես, քո համար գոնե հիմա որոշել ես, ինչի համար էր էդի տենց։ Հարցի պատասխանը, թե ինչու հոկտեմբերի 19-ին չներկայացվեց Պուտինի առաջարկը եւ 18 օր շարունակ մենք ունեցանք, հիմա ես հուսամ դուք ներթվային տվյալներ կներկայացնեք, հազարավոր նոր կորուստներ։ Ես ինչպես իմ խոսքի սկզբնական մասում ասացի, գնալով մեր կորուստների թիվը ավելանում էր։ Դե բնական արդեն խուճապ, արդեն պարտուղական տրամադրություն, փախուստ, անկազմակերպ իրավիճակ։ Իմ մոտավոր հաշվարկներով մենք հոկտեմբերի 19-ից կամ հոկտեմբերի կեսերից հետո յուրաքանչյուր օր ունեցել ենք առնվազն 100 զոհ, առնվազն 100 զոհ կամ ավել։ Այդ թվերը մենք զեկուցել ենք, այդ թվերը կան։ Հիմա թե ինչու են գաղտնի գրիֆի տակ պահվում, չգիտեմ, չեմ կարող ասել, մոտավորապես թվեր են բոլորը հնչեցնում, ես էլ եմ այսօր մոտավորապես թվեր հնչեցնում։ Եթե վերցնենք միջինը օրը 100 զոհի պայմաններում, այդ 20, 18, 20 օրվա ընթացքում, եթե վարչապետը ճիշտ ժամանակին, ճիշտ օրը որոշում կայացներ, մենք 2000-ից ավել 2000 զոհից կխուսափեինք, հասկանում եք, բա ինչքան մարդ հաշմանդամ դարձավ այդ օրերի ընթացքում, ինչքան վիրավորներ ունեցանք, ինչքան կորուստներ ունեցանք։ Ինչքան բնակավայրեր կորցրին։ Դուք պատկեր Շուշին, Հադրութի մի զգալի մասը, դուք պատկերացնում եք, դա լավ, տարածքները մի կողմ թողենք։ 2000 զոհ մենք կարող էինք կանխել։ Այս թեման կարող եք ինքներդ այս հարցազրույցը գտնել, ասեմ, որ 4 տարի առաջ է այս հարցազրույցը արվել։ Եւ պատճառը որն է, պատճառն էն է, որ այո, սա դավադրություն ա եղել Հայաստանի Հանրապետության ըստ չճշտված լուրերի, ըստ վերլուծությունների, սա դավադրություն ա եղել։ Կոնկրետ դավադրություն, որի մեջ մեծ ներգրավվածություն են ունեցել հենց արևմտյան ուժերը։ Թեև արդարության համար ասեմ, որ Մակրոնից շնորհակալություն է հայտնում Միքայել Համբարձումյանը, որտեղ ջանքեր ա կիրառել։ Ես կարծում եմ, որ այդ ջանքերը եղել են ոչ մի բան, ոչ շոշափելի, ոչ մի տեղ չտանող, ոչինչ չանող ջանքեր։ Հիմա մի երկու բան էլ ստե, այս ամեն ինչից բացի, սա խոսքը գնում էր հոկտեմբերի 19-ի մասին։ Սեպտեմբերի 30-ին էլ ա եղել Անվտանգության խորհրդի նիստ, որտեղ Օնիկ Կարապետյանը ներկայացրել է։ Հիմա ինչ որ ներկայացրել է, ես կմիացնեմ, կլսեք Ագնեսա Խամոյանը հարցազրույցում կարդում է Օնիկ Կարապետյանի հրապարակած, ինչը չի հրապարակած, չգիտենք, հրապարակած խոսքը։ Հիմա լսեք, այս սա արդեն դեռ ոչ թե 19-ին, այլ սեպտեմբերի 30-ին, այն ժամանակ, երբ որ հրապարակում էին Ֆիզուլին, Աղդամը հանձնած, Ջեբրայիլը հանձնած բանը, ասա, քարտեզը։ Հիմա նայենք Ագնեսա Խամոյանը ոնց է կարդում Օնիկի խոսքը։ Դրա մասին են ըստ էության։ Տեսեք, Օնիկ Գասպարյանը պատերազմի 4-րդ օրը զեկուցել է Նիկոլ Փաշինյանին մեր կորուստների եւ ստեղծված իրադրության վերաբերյալ զինված ուժերի գնահատական, նշելով, որ 2-3 օրվա ընթացքում անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Հակառակ դեպքում այս ինտենսիվությամբ վարող մարտական գործողությունների պարագայում մեր ռեսուրսները սեղմ ժամկետում կսպառվեն եւ յուրաքանչյուր հաջորդ օրերի ընթացքում ունենալու ենք բանակցային գործընթացի համար ավելի ոչ բարենպաստ պայմաններ։ Սա սեպտեմբերի 30-ին դեռևս, երբ որ դուք ստանձնեցիք ըստ էության պարտականությունների կատարումը։ Դուք փորձեցիք հասկանալ, դուք ամեն դեպքում հետևություններ արեցիք, ինչու չի կանգնեցրել պատերազմը, երբ որ գլխավոր շտաբի պետը իրեն ասում է, որ մենք այլևս ռեսուրս չունենք պատերազմը շարունակելու։ Տեսեք, նախ սեպտեմբերի 30-ին, եթե ես չեմ սխալվում, Օնիկ Գասպարյանը այդ հայտարարությունը արել է Անվտանգության խորհրդի նիստի ընթացքում, որին ես չեմ մասնակցել։ Սեպտեմբերի 30-ին դե յուրե, այսինքն իրավական իմաստով ես պաշտոնակատար չեմ եղել եւ իրավասություն չեմ ունեցել մասնակցելու Անվտանգության խորհրդի նիստերին։ Եւ ձեր կողմից նշված հայտարարության տեքստին անծանոթ եմ, ընդամենը մամուլի հրապարակում։ Այս մարդը խոսում է այն, ինչը ինքը աչքով տեսել, լսել է։ Ինչ չի տեսել, չի լսել, չի խոսում։ Օնիկ Կարապետյանը պատերազմի 4-րդ օրն ասել է, պրծել է բանակը։ Մնացածը լինելու է զոհերի, տարածքային կորուստների, սպառազինության կորուստների հաշվին։ Եվ սրանից 7 օր էլ դեռ Նիկոլը Պուտինին չի զանգե։ Պուտինը փիսն է։ Սրանից 7 օր շարունակ Նիկոլի հույսը եղել է, որ պատերազմը կկարանան կանգնացնեն այլ գործընկերներ։ Հասկանում եք ինչ ա կատարվել։ Ես այս 30-ի զեկույցի Օնիկ Կարապետյանի մի քիչ ավելի ընդլայնված տարբերակը գիտեմ, մի քիչ ավելի մանրամասներով։ Տո լավ, ինչ ասեմ մի անգամից, մի դրվագ մենակ ասեմ, մի դրվագ։ Սրա մասին չեմ ասում, այս ամսի 30-ի չէ, բանակի վիճակի մասին եմ ասում։ Կարող է սրա համար հետևիցս գան ասեն այս ինֆորմացիան քեզ որտեղից։ Լավ, պատկերացրեք, հիմա ես իրականությունը չեմ պատմում, երազ եմ տեսել, երազս եմ պատմում։ Էս հիմա ես ինչ պատմում եմ, իրականություն չի, իմ կողմից հորինված երազ է։ Հասկացաք։ Վաղը որ գան ինձ ձերբակալեն, տանեն, հարցաքննեն, ես երազս եմ պատմում։ Ես սենց բան չի եղել, սա իրականություն չի։ Լսեք, երազս եմ պատմում։ Օնիկ Կարապետյանը կորպուսի հրամանատար է, Տավուշի թևում, այդ ճակատում։ Կորպուսի հրամանատար ինքը իրան դիմում, ինքը ՊՆ-ին, գենշտաբի պետին գրում է, դիմում, որ ուզում եմ էս զենքը, էսքան բրոնեժիլետ, էսքան կասկա, էսքան էս զենքից, էսքան մինամյոտ, էսքան էս, որպես կորպուսի հրամանատար դիմում է գրում, որ էսքան սպառազինություն, գույք եւ այլն եւ այլն է պետք։ Էնպես է դասավորվում, որ կորպուսի հրամանատարից իրան տալիս են գենշտաբի պետ։ Օնիկ Կարապետյանը դառնում է գենշտաբի պետ։ Երազս եմ պատմում։ Երբ որ գենշտաբի պետի պաշտոնը ստանձնում է, այդ նամակը, դիմումը հասնում է իրան արդեն։ Իրա գրած կորպուսի հրամանատար ժամանակ գրած նամակը օրերի տարբերությամբ հասնում է իրան։ Ու ինքը արդեն որպես գենշտաբի պետ գիտի, որ դատարկ է բանակը։ Բանակը վիճակ չունի, ինքը իրա պահանջները չի կարա բավարարի։ Ոչ այդ կասկեն ունի, ոչ այդ մինամյոտն ունի, ոչ այդ բրոնեժիլետն ունի։ Հասկացաք։ Իսկ Նիկոլ Փաշինյանն ասում է, տունը ինչ ունեք, կասկա, բրոնեժիլետ բան։ Ինչքան պետք է կյանքից կտրված լինես, թե նայած այդ իմ դիմակն է, այդ թատրոնի դիմակն է, այդ սաղ ընթացքում մինչև այսօր նա դեր է խաղում։ Այն որ իրան գժի տեղ է դրել, նա դեր է խաղում։ Այն որ ինքը ժողովրդի հետ խոսում է, նա դեր է խաղում։ Սա շատ լուրջ ու մասշտաբային օպերացիա է։ Շատ լուրջ ու մասշտաբային, որը ունի աշխարհ քաղաքական նշանակություն։ 5000 չէ, ևս 15000 կփռեն այս օպերացիան իրանց ուզածով տանելու համար։ Եվ երբ որ Արթուր Օսիպյանի պես միամիտ տղեն, կամ իմ պես միամիտ տղեն, գնում իրան թվում է, թե ինքը կարա վարչապետին հարցեր տա, բան, տեղում կանդալում տանում են, ասում են, լսի, էդի ոնց որ պատկերացրեք, գնացել եք թատրոն, բեմի վրա խաղում են, այն մեկը ինչ որ դեր ա խաղում, այն մեկը ջուր ա ուզում, այն մեկը, ասենք, այդ հանդիսատեսից բարձրանա բեմ ու փորձի ինքն էլ ինչ-որ հարցեր տա։ Ենթադրենք, այնտեղ նստած է մեկը, քարոզարշավ է անում։ Ու ինչ որ մեկը բեմ բարձրանա, գիտակից, հասուն, տրամաբանված հարցեր տա, որը ոչ սցենարի հետ է բռնում, ոչ հնարավոր այդ բաների, այդ մարդուն տեղում բեմից կիջացնեն, կասեն մի խանգարի, հա, բեմականացում է գնում։ Ոնց որ թատրոնում այդ մարդուն անվտանգության աշխատակիցները կգան կտանեն եւ կշարունակեն բեմականացումը։ Այդ նույնը 18 թվականից մեր երկրի գլխին ու մեր գլխին է տեղի ունենում։ Դա ներկայացում է, դա թատրոն է, որը խաղում են։ Եվ դրա համար մենակ Սամվել Կարապետյանի նման միլիարդերները կարան այդ խաղի մեջ մտնեն, իտո մեծ հարցական է։ Այդ խաղի մեջ իրանք կարան բան փոխեն, թե չէ։ Հասկացաք ինչ մասշտաբի, ինչ լրջության խաղ է գնում։ Ու էս որ ժողովրդավարություն բան, ժողովուրդը կորոշի հերո հզորը, ժողովուրդը մենք նախրի ֆունկցիա ունենք ստե հանդիսատես։ Նայի, գոռա, շվցրա, քրֆի, ինչ ուզում ես արա, բեմ չբարձրանաս, խաղի չմասնակցես, չփորձես խաղի ընթացքը փոխել, չփորձես սցենարը տանել այլ ուղղությամբ։ Սցենարը կարան փոխեն միայն նրանք, ովքեր համարժեք ուժ ունեն այդ սցենարը գրողին։ Իսկ այդ սցենարը գրել են այսօրվա սցենարը 18 թվականից արևմուտքում։ Արևմուտքում այդ սցենարը գրված Թուրքիայի ու Ադրբեջանի շահագրգիռ մասնակցությամբ։ Եվ Ռուսաստանն է փոխում իր օգտին, ոչ թե իմ օգտին կամ քո օգտին, իր օգտին։ Մենք ստեղ պիտի նայենք, թե ում հետ կարանք շահերի համընկնում ունենանք։ Բայց էս է սցենարը։ Հիմա մի բան էլ ցույց տամ, էլի Միքայել Համբարձումյանի անկազմակերպության մասին է ասում, տեսեք իր ԱԱՑ պետ եղած ժամանակ ինչեր է տեսել։ Վիճակի մի քանի օրինակներ ձեզ բերեմ, որ ձեզ ավելի պարզ ու հասկանալի լինի։ ՄՈԲ-ի շրջանակներում հավաքագրվում են բազմաթիվ քաղաքացիներ։ Մեծ դժվարությամբ արդեն խուճապ էր սկսվել, այն կամավորական մեկնելու, կամավոր մեկնելու ալիքը արդեն սպառվել էր, մարդիկ արդեն գիտեին, որ վատ է ռազմաճակատում իրավիճակը եւ փորձում էին խուսափել ռազմաճակատ մեկնելուց։ Մենք օգնում էինք ոստիկանությանը եւ պաշտպանության նախարարության այդ զինվորական կոմիսարիատներին հավաքագրման պրոցեսներում, բնականաբար հավաքագրվում էին մարդիկ, ովքեր տեղափոխվում էին Գորիս եւ տեղակայվում էին այն զինվորական մասերում, որտեղ տեղափոխվում էին նաեւ, այսպես ասած, փախուստի դիմաց դասալիքները եւ կոնտակտ ունենալով նոր զորակոչված մարդկանց հետ, բնականաբար իրենք ներկայացնում են, թե ինչ խուճապային տրամադրություններ են տիրում ճակատում, որ անտանելի վիճակ է, որ միևնույն է թշնամուն չեք տեսնելու, միևնույն է բայրակթարներով ձեզ խոցելու են եւ այդ Այդ ամենը լսած նորակոչիկին ուղարկում են մարտի դաշտ։ Արդեն դրանից հետո այդ մարդը ոնց կգնա, նրա մեջ ինչ մարտական ոգի կմնա, նա էլի զինվոր։ Նա ոչ մի կերն է, որ հա կարողանա ինչ-որ մի պայման ստեղծի եւ այդ բնականաբար այնտեղից արդեն փախուստի դիմի, հետ տանջի դեպի Հայաստան։ Սա մեկ օրինակ, որ հետո հասկացանք, որ այդպիսի իրավիճակ է, փորձեցին կանխել։ Տեսաք, այդ ես ստեղ եմ տեսել, այն որ ինչի չեմ զոհվել, այ որ այդ ամեն ինչը տենամ, այսօր ու այս վերջի տարիները շարունակ այդ ամեն ինչը ներկայացնեմ։ Ես տենում էի, մարդիկ գալիս են, զենքը, սիրուն զենքը իրանց ընդունում են Գորիսում, իրանք գալիս են էլի, ասենք, չգիտեմ, Հայաստան։ Զենքը ընդունում են, ոչ ոքի չեն ասում, խի ես հետ գալի։ Ու ստեղ տարածում են այնտեղ ինչ բարդակ վիճակ է, բարդակ է։ Էս էին պատմում մարդիկ։ Արա ասում է, ես ԱԱՑ չկա, բան չկա, այս խուճապային տրամադրությունները, այս պարտվողական էսի արդյոք պլանավորված չի, պլանավորված է։ Պլանավորված է, դա փթիության արդյունք չէր։ Դա այդ պիեսի, այդ բեմականացման կոնկրետ բաժինն էր։ Հասկանում եք։ Այնտեղ էլ ստեղից գնացածներին, այնտեղից նահանջած կամ փախածների հետ մի տեղ են, մի զորամասում են պահում, որտեղ ինֆորմացիայի փոխանակություն ալնում, հետո այսօր գնացել է, որ կռվի, դե գնա կռվի։ Ամենևին չեմ նրսեմացնում բոլոր այն տղեքի ավանդը, արունն ու քրտինքը, որ դրել են այս հարցում։ Բայց այդ եղել է իրանց սեփական հոգու, սրտի, հայրենասիրության հաշվին։ Պետական մասշտաբով բոլորովին այլ ուղղությամբ գործողություններ են իրականացվել։ Մի հատ ուրիշ դրվագ, էս էլ դիտեք, ներկայացնեմ։ Կան զեկույցներից մեկի ժամանակ ներկայացվեց, որ Ստեփանակերտ մտնող ջրից, դե խմելու ջրից պարտադիր նմուշ են վերցնում, որպեսզի հետազոտեն, տեսնեն ջուրը նորմալ թունավորված չլինի, թունավորված է, թե թունավորված չի, գիտեք, դիվերսիոն խմբեր, ռիսկերը բարձրանում են, եւ պարզվեց, հայտնեցին, որ ուղղակի այդ լաբորատորիայի աշխատակիցները, ովքեր որ նմուշները վերցնում եւ լաբորատոր ստուգումներ են անում, կանայք են, որոնք փախել են, եկել են Երևան։ Այսինքն ջրի հետ կապված կա խնդիր, կա ռիսկ, որ կարող է բնակչությունը թունավորվել։ Բնականաբար հարցը պիտի լուծվի։ Ես զեկուցեցի վարչապետին, որ այսպիսի խնդիր կա, վարչապետը հանձնարարեց արագ կարգավորել եւ համապատասխան մասնագետներին ապահովել այնտեղ, օր չբաց թողելով։ Ես բնականաբար հանձնարարական իջեցրեցի համապատասխան օպերատիվ ստորաբաժանմանը, որ արագ կազմակերպեն գործընթացը։ Ինձ զեկուցեցին, որ արդեն գտել են, պայմանավորվել են մասնագետների հետ եւ մասնագետներին պատրաստ են տեղափոխել Ստեփանակերտ, ընդ որում ԱԱԾ-ն իր ուժերով էր տեղափոխելու անվտանգությունը ապահովելու համար։ Հետո պարզվեց, որ առողջապահության նախարարը տվյալ ժամանակահատվածի թույլ չի տալիս, որ այդ խումբը մեկնի։ Արսեն Թորոսյան։ Այո, զարմացած խոսեցի հետ, ասում, ինչի, ո՞րն է պատճառը։ Դե ասում է, կանանց ապահովեք, թող կանանք հետ գնան։ Եվ կանանց ապահովելը խի կնոջը վերջի կին է, երկրորդը այդ կնոջը մինչև գտնենք, մինչև ապահովենք, մինչև համոզենք, ժամանակ է գնալու։ Մենք ոնց է մեր աշխատակիցները ամենօրյա ռեժիմով բազմաթիվ հարցեր էին լուծում, չեք պատկերացնի, թե ինչքան էին գնում գալիս։ Եվ այդպես էլ այդ հարցը մնաց առկախված, չարեցինք։ Ես զեկուցեցի վարչապետին, վարչապետը ասաց, ես կզբաղվեմ, այդպես էլ այդ հարցը չլուծվեց այդպես էլ։ Պարոն Համբարձումյան, Սա Տեսաք, կանայք են լինում լաբորատորիայից գալիս էլ, այստեղ մարդ են գտնում, որ պատրաստ է գնա այնտեղ այդ լաբորատոր փորձաքննություն անի, որ այնպես չլինի, որ ջուրը թոնավորված լինի Ստեփանակերտի։ Արսեն Թորոսյանը ասում է, չէ, գնացեք այդ կնանոց քթեք, ուղարկեք։ Հիմա սա պատերազմի մասնակից երկիր է, սա պատերազմի մեջ մտած իշխանություն է, հա՞։ Գնա այդ կնկան քթի, ուրդից ուզում ես քթի, տարեք, չեմ տալի մասնագետ։ Արգելում եմ մասնագետներին գնան։ Վարչապետն էլ լավ ասում է, մի խորացեք, ես այդ հարցը կլուծեմ, բայց այդ հարցը մինչև վերջ կարային գային թունավորեին էլի Ստեփանակերտի ջուր ու սաղ Ստեփանակերտը ասենք կոտորվեր, ով էր պատասխան տալու, Արսեն Թորոսյանը, թե Նիկոլ Փաշինյանը։ Մի կռուտիտ կգտնեին, մի կռուտիտ կգտնեին։ Ոնց որ հիմա են լիքը կռուտիտներ գտե։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եվ այս իշխանությունը հիմա եկել է ասում է, Ղարաբաղցիները խի սենց արեցին, Ղարաբաղցիները խի նենց արեցին։ Հա, օրինակ այդ կանայք խի էին փախել, հա, որտեղ կին էին, ընկեր։ Բայց մարդիկ պատրաստ են եղել, գտել են կադրեր, որոնք համաձայն են եղել գնան այդ գործն անեն։ ԱԱԾ-ի դեմը կարաս, այդ դու պատկերացնում ես, ԱԱԾ-ն սարքած են եղել չուլ, չուլ։ Դրա համար է րոպեն մեկ ԱԱԾ-ի ղեկավար է փոխվում, ով մի քիչ նշան է տալի, դիմադրություն է ցույց տալի, տեղում հեռացնում են։ Այդ ամբողջ պետական գաղտնիքները գլխի մեջ հեռանում է։ Հետո թազա մեկին բերում են։ Էլի այդ պետական գաղտնիքներն իմացավ, որ պահին, որ ուղեղը աշխատում, ասում է, սենց չի, նենց է, հեռացնում են։ Ու ամբողջ Ստեփանակերտը թունավորվելու վտանգի առաջ մատը մատներին չեն տալի, որ այդ հարցը լուծեն։ Իբր թե նրանք հոգս էին անում կյանքեր փրկելու, զորքը շրջապատման մեջ չլի, սուտ են ասում, այ մարդ, սուտ են ասում։ Որ ամբողջ Ստեփանակերտն էր կոտորվեր, նրանք ով չէին ասելու։ Հենց դրա համար էլ տենց էին անում։ Հասկանում եք։ Եվ ինչքան բժիշկ, զինվորական, չգիտեմ, ցեխանձնակազմ, ինչքան ընդ է պայքար է կամավորներ, այդ մարդկանց սեփական էնտուզիազմի վրա է եղել։ Հարազատներս։ Սա թոշակների բարձրացում է խոսում, Ծառուկյանի տունը սարքելու եմ ծերանոց։ Դու ցելի Ստեփանակերտի համար անվտանգություն չես փորձել ապահովես։ Հակառակ է, ոչ թե չես փորձել։ Մարդիկ ապահովել են, ամեն ինչ արել են, որ տեղափոխեն, իրականացնեն, խնդիրը լուծեն։ Դու արգելել ես խնդիրներ լուծել։ Արգելել եք։ Դուք պլանավորված արգելել եք խնդիրներ լուծեք։ Հիմա էլ Արսեն Թորոսյանը ազգային ժողովի ամբիոնից ասում է, Հայաստանը մոնոէթնիկ չպետք է լինի։ Ինչ նկատի ունի։ Նկատի ունի, որ պիտի գան ադրբեջանցիները, պիտի գան, խոստացել են, պլանը տենց է։ Իսկ ինչի պիտի ադրբեջանցին գա։ Հայաստանը այսօր իշխանափոխություն կլինի ու կարա իրոք հայ ժողովուրդը գիտակցի, զարթնի, կամ զարթնի չէ, լավ, հայ ժողովուրդը չէ։ Հայերի միջի են ազգը, ազգը, որ պետականորեն կազմակերպված է, կարա հեծնի այն նախիրին, որը պետականորեն կազմակերպված չի։ Ու սենց փոփոխություն լինի, որպեսզի այդ ազգը լրիվ անդամահատեն, լրիվ կաստրացիայի ենթարկեն, այդ եկեղեցու դեմ պայքար բան, այդ սաղ ինչ են անելու, պիտի կայունացնեն ստեղ Հայաստանի ապիկար, ընկճված, թուլացած վիճակը։ Պիտի այդ վիճակը ամրապնդեն։ Ոնց են էդի ամրապնդելու։ Սահմանագծում է անում, հասնելու է Վարդենիսի կողմեր, ասելու է սահմանագծում չեմ անում, պիտի գան Սևանի արևելյան ափը, ոնց որ սովետի ժամանակ եղել են ադրբեջանական գյուղեր, այդպես պիտի լինեն ադրբեջանական գյուղեր։ Ու Սևանից պիտի օգտվեն նաև ադրբեջանցիները, պիտի կապ ունենան բանի հետ, Ադրբեջանի հետ։ Էսի մեկ, անկլավներ ես տալու, անկլավները արդեն ասում է, որ անկլավների թեմա կա։ Թեև էս բանը ինքն էլ պաշտոնապես ասել է, որ իրավական հիմք չկա անկլավների համար, ընդամենը նկարած է քարտեզի վրա։ Հիմա անկլավների թեմա կա, Արծվաշենով է մեզի խաբս տալիս։ Անկլավներում գալու են ապրեն, գալու են ապրեն։ Այդ անկլավներում կարան զորք բերեն, կարան զորք բերեն։ Անկլավները պիտի հաղորդակցվեն բանի հետ, պիտի հաղորդակցվեն, ասենք, Քյարքին պիտի հաղորդակցվի Նախիջևանի հետ, պիտի հաղորդակցվի։ Այդ հաղորդակցության անվտանգություն պիտի ունենան, պիտի ունենան։ Մեղրիով չեն ուզում Հայաստանի երես տենան, հայի երես տենան, ասում է, պիտի այնտեղ բանա, աշխատի ոչ հայ։ Նրանք էլ ասում են էլեկտրոնային, էլեկտրոնային, ինչ էլեկտրոնային։ Նա կոնկրետ ասել է, հայ չպիտի տենամ։ Բա էդի միջանցք չի, ինչ անգեր։ Եթե քեզ ասում են հայ չպիտի տենամ, դու էլ համաձայնվում ես։ Ասում ես լավ, հայ չես տենա, ամերիկացի կտենաս։ Բա միջանցքը պոզով պոչով ա լինում։ Մենք խուսափեցինք միջանցքից։ Դու քեզանից լավ միջանցք տվող, այդ ամենաուժեղ միջանցք տվողն ես։ Ռուսը ինչ էր ասում։ Ռուսը ասում էր հաղորդակցությունը FSB-ն պիտի հսկի։ Ոնց որ աերոպորտում էին հսկում։ Մնացածը մեր վրա էր։ Ամերիկացին ոչ ճամփեն ա քոնը, ոչ սահմանապահն ա քոնը, ոչ տամոժնիկն ա քոնը։ Սա բաներ են, էլեկտրոնային համակարգեր ամերիկյան բաներով, Made in USA խփած վրեն։ Բա միջանցք չի, ինչ ա։ Ստե մի քանի բան եմ գրել, դրանց տերամ ինչ եմ կասե, ինչն եմ անցել։ Ի դեպ, այդ համապարփակ համաձայնությունը, հուշագիրը, որ ստորագրել են Ամերիկայի հետ, այդտեղ կա տենց մի հատ կետ՝ կրոնական ազատությունների մասին եւ այլ եւ այլն։ Ուշադիր, այդ կրոնական ազատություններն էլ մի հատ ուրիշ կետ ա։ Ինչի համար, որ էլի այդ ադրբեջանցիները որ պիտի գան, պիտի ունենան կրոնական ազատություններ, այդ նշանակում ա պիտի մզկիթներ կառուցեն, դա լինելու է։ Հանկարծ չկարծեք, թե էսի ստից շուխուռ ա։ Էս վերջերս մի հատ ոդքասթ էի նայում, այդ Ռուսաստանում ինոագենտ համարվող բաների, էլի, գործիչների զրուցում էին, ասում է, երբ որ Մոսկվայում առաջի անգամ բացվեց բանը, Դոնբասի տուն, ակումբ, ասում է, տենց մտածում էինք, դե հիմա Ուկրաինայից մի քանի ռուս եկել են Մոսկվայում Դոնբասի բան են սարքել։ Վերջը ինչ դառավ։ Վերջը դառավ, որ այդ ամեն ինչը Ուկրաինայից պոկեցին։ Այսինքն սկզբում միամիտ լիքը մարդիկ կար ասում են, դե այդ չի կարա էլի այդ աստիճան անհեթեթ լինի իրականությունը։ Հենց անհեթեթությունը վկայում ա, էս հարցում գոնե, հենց անհեթեթության աստիճանը վկայում ա։ Մենք կարողացանք 20 թվականից մինչև այսօր մի ահռելի զանգված ժողովրդական հաշտ այն մտքի հետ, որ գլխավոր թշնամին Ռուսաստանն ա եւ ոչ թե Թուրքիան։ Օրինակ, ընկալում։ Կա տենց ժողովրդական ընկալում, որ Ղարաբաղը բեռ էր, KGB-ի պրոյեկտ էր, անգամ խելացի մարդիկ տենց կարծիքներ են հայտնում։ Այդ KGB-ի պրոյեկտ, իսկ անկախանալը Հայաստանի KGB-ի պրոյեկտ չէր, ես մի անգամ Արա Ներսիսյանին այդ հարցը տվեցի։ Ասում ենք, Ղարաբաղը KGB-ի պրոյեկտ էր, իսկ Հայաստանի անկախանալը KGB-ի պրոյեկտ չէր, KGB-ն չէր կազմակերպում, անվտանգություն ապահովում։ Հա՞։ Այնքան KGB-ի պրոյեկտներ են եղել, որ Հայաստանի Հանրապետությանն են ձեռնտու եղել, չի լինում տենց, չի լինում շահերի համընկնում։ Լինում, անգեր ջան, պատահում ա, շահերի համընկնում։ Այդ կրոնական ազատությունների հարցը, իմացեք, վաղը մսկիթներ են կառուցելու։ Էդի տենց ա լինելու։ Ու չես կարա ասես չէ, որովհետև Ամերիկայից ստորագրեց կրոնական ազատություններ։ Ամերիկացին էլ կբերի մորմոններին, դե Ամերիկան ստե ոնց ագենտներ ներդնի, հա, որ ինստիտուցիոնալ, քաղաքացիական, բայց ագենտուրա ունենա։ Սենց թերենց ահագին ունի, բայց մի քանի հատ էլ մորմոնական եկեղեցի կբացի, էլ ավելի շատ այդ ագենտուրան կմեծացնի։ Ինչ պրոբլեմ։ Խի պիտի չանի, որ իրա երկրի շահերն են, բա խի պիտի չանի։ Հա, եւ մի հատ սենց կարեւոր բան։ Ուրեմն գիտեք, որ Սամվել Բաբայանի, չգիտեմ տեղյակ եք թե չէ, բայց Սամվել Բաբայանի հարցազրույց, հարցազրույց չէ, ձայնագրություն կա, գաղտնալսման նման ձայնագրություն կա, որտեղ նոյեմբերի 6-ին, եթե չեմ սխալվում, Սամվել Բաբայանն ասում է, որ տանկերը չկան, արտիլերիա չկա, գրադը չկա, էսա մնացե, որ շատ վատ վիճակում է, էլի, բանակը, որ ձև չկա, պիտի մի խոսքով պատերազմը կայնացվի։ Էսի բազմիցս շրջանառել են եւ հրապարակել են։ Բնականաբար Նիկոլենք, որովհետեւ էսի Սամվել Բաբայանը Նիկոլենց է ասում, կամ հենց Նիկոլին է ասում։ Այս ձայնագրությունը հրապարակել են։ Սրանով հիմնավորելու համար, որ նոյեմբերի 9-ին 20 թվականի ալտերնատիվ չկար, պիտի Նիկոլը էդի ստորագրեր։ Հիմա ես ստեղից հարց եմ տալի։ Բա սեպտեմբերի 30-ի Օնիկ Գասպարյանի ձայնագրությունը խի չէիք հրապարակում։ Բա հոկտեմբերի 19-ի անվտանգության նիստի Օնիկ Գասպարյանի, Դավիթ Տոնոյանի ձայնագրությունները խի չէիք հրապարակում։ Այդ նոյեմբերի 6-ին հասկացաք, որ բանը բանից անցել է։ Բա որ բանը բանից այն գլխից անցած էր։ Բա այդ ձայնագրությունները խի չեք հրապարակում։ Ձեռնտու չի, պալիտ կլնեք ձեր արևմտյան գործընկերների հետ, որ մեծ հակառուսական պլան եք իրականացրել, փուռը տալով Ղարաբաղն ու ղարաբաղցուն ծերից ծեր։ Հա՞։ Իսկ կարող է էս էր բազարը, որ ռուսը չէր ճանաչում քո ագրեսիան Ջերմուկի վրա։ Կարող է ռուսը ասում էր ռազմական դրություն հայտարարի, մտնենք, մենք էլ մերը տեղից խլենք։ Իսկ դու տենց էլ ռազմական դրություն չհայտարարեցիր։ Ես էլ եմ ասում, ռուսը մեզ գցել է։ Ռուսաստանը մեզ գցել է։ Էդի առանձին խոսակցություն է, դրա մասին գիտենք։ Բայց հիմա ես ուզում եմ ցույց տամ, որ արևմուտքը մի բան էլ ավելի պիղծ ա վարվել մեր հետ։ Ռուսը տապոռ է։ Ոնց անում է, տենց է ցույց է տալի, հռը կոպալի։ Արևմուտքը փաթեթավորում, դեկորացնում, գրանտները բաժանում, խոսող գլուխներին ոտի հանում։ Նա ձև գիտի, փափուկ ուժի կիրառման, բայց այդ փափուկ ուժով մեր տունն են քանդում։ Գիտեք, չէ, ուլտրազվուկը, կարաս դնես, քարը տրակցնես, ուլտրազվուկ։ Սարքավորում է, դնում ես քարը փոշի է սարքում։ Երիկամի քարերը գիտեք ոնց են փշրում։ Փորի վրայից դնում է սենց դաչիկը հատուկ քարի ուղղությամբ, դնում է, քարը փշրում է, դառնում է փոշի, ավազ։ Փափուկ ուժը տենց բաներ է անում։ Այդ նույն գործողության համար ռուսները պլասկակուպցիով կանեին, էլի սենց։ Հռը կոպալ ձևով, չագուջով կանեին։ Նրանք ավելի նեժներ են, բայց արդյունքը նույնն է։ Դու ես տնավեր, բնավեր դառնում։ Դու, ես։ Շատ ջերմորեն մեր արևմտամետները ողջունում են Զելենսկու հայրենասեր ելույթը, նախ հյուրընկալումը Երևան եւ այդ իրանց հայրենասեր ելույթը։ Բա այդ նույն հանդիպմանը Նիկոլը խի տենց մի հատ հայրենասեր ելույթ չունեցավ։ Հə՞։ Հավաքվել էին արևմտյան ուժերը, բա Նիկոլը խի մի հատ հայրենասեր ելույթ չունեցավ։ Մի հատ տենց հայրենասեր ելույթ էլ, այսինքն Զելենսկու համար ադաթ է, գա Երևան, իրա հայրենասեր դիրքորոշումը արտահայտի եվրոպական համայնքի առաջ։ Մեր համար պեդաթ է, հա։ Բա թող մի հատ տենց էլ, թե թուրքերը վատ աչքով կնային, Ադրբեջանը վատ աչքով կնայեր։ Հա, վատ աչքով կնայեր։ Կրկնում եմ, ես մեծ հույս եմ ունեցել, որ այնուամենայնիվ Արևմուտքը գոնե կապահովի, որ Զանգեզուրի միջանցք Հայաստանով չանցնի։ Ես այդ հույսը ունեցել եմ, անկեղծ եմ ասում։ Եվ ես հույս եմ ունեցել, որ Նիկոլ Փաշինյանը գոնե այդ իրա կոտրած ձեռքով ստորագրած փաստաթղթի 9-րդ կետը կկարողանա հետ շրջի։ Իմ տոլերանտությունը Նիկոլ Փաշինյանի եւ իմ որոշակի սիմպաթիան Արևմուտքի նկատմամբ էս կետի վրա է եղել, էսքան կործանումից ու օրհասից հետո։ Ես այնուամենայնիվ մտածել եմ, որ կա ինդիկատոր, որով դեռ Արևմուտքը կարա ապացուցի, որ այս ամբողջ պրավալը այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության ճանաչված սահմանների մեջ ինքնիշխան Հայաստան ձևավորելու համար է, որը իրանց մի խոսքով, այդ իրանց համար կարմիր գիծ է։ Բայց երբ Նիկոլ Փաշինյանը Արևմուտքի ձեռը բռնած այդ միջանցքը ստորագրեցին, գրեցին, ջնջեցին ու կյանքի են կոչում, փակվավ Արևմուտքի նկատմամբ ցանկացած սիմպաթիա եւ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ ցանկացած տոլերանտություն։ Որովհետեւ եթե կարա ասի Ղարաբաղը ճանաչված չէր, էս էր, էն էր, Թուրքիան 80 միլիոն, Ադրբեջանը 10 միլիոն, ՏՌФ-ս եւ այլ եւ այլն, ռուսերը զենք էին ծախել, էս էին արել, ինչ ասես կարելի է ասել։ Բայց այդ մի կետը, որ մեզանից խլեցին Զանգեզուրի միջանցք, այլևս փակ է ցանկացած քննարկում իրանց հետ։ Փակ է։ Հիմա այդքանով չեն կշտանում։ Զանգեզուրի միջանցքն էլ է քիչ։ Անկլավ են ուզում։ Անկլավից հետո էլ ուզելու են, որ այդ նահանջելու համար Ջերմիկում բերեն մի քանի հատ ադրբեջանական գյուղ վերականգնեն։ Ով ա իմանում, ոնց էլ չլինի, մի սարի վրա մի հատ օբա ադրբեջանական էլած կլինի։ Այսինքն ադրբեջանական չէ, ազերիների։ Ու անելու են։ Անկլավներն են վերաբնակեցնելու, քայլ առ քայլ, ինչ սահմանադրություն փոխել։ Քայլ առ քայլ, նսեմացնելով, ստորացնելով, պատերազմով վախացնելով անելու են։ Ռուսաստանն էլ թույլ ա տվել այնքան, քանի սրանք հույսները դրել են Արևմուտքի վրա։ Դրա համար Ռուսաստանը դա բացահայտ չի ասում, բայց պիտի բացահայտ լինի ասի։ Ինչի Ռուսաստանը չէր ուզում Ադրբեջանում խաղաղապահ ունենար, չէր ուզում։ Եվ որտեղ որ ներկայացնում եք, որ Պուտինը ճանաչել է Ադրբեջանի կազմում Ղարաբաղը, այդ նույն ձայնագրության մեջ ցույց տվեք, որտեղ ասում է, որ ստատուսը դեռ որոշված չի։ Չկա մի հատ տեղ, մի հատ ձայնագրություն, որի մեջ Պուտինը ասի Ղարաբաղը Ադրբեջանի ամբողջականության մեջ է եւ այդ նույն տեղում չասի, որ Ղարաբաղի ստատուսը որոշված չի ու դեռ պիտի որոշվի։ Էդ էլ իմացեք, այդ քարոզչական նյութն էլ այնուամենայնիվ իմացեք։ Ես իմ կարծիքն ունեմ այս ամեն ինչի մասին, որը զգալիորեն էական չափով արտահայտում եմ, բայց ես գիտեմ մի բան. գերհզորների համար, աշխարհի ծանր քաշայինների համար, աշխարհքաղաքական լիդերների համար խնդիրները լուծելու համար չեն, խնդիրները կառավարելու համար են։ Նրանք խնդիրները կառավարում են եւ տարիներ շարունակ կառավարում ու կառավարում են։ Նրանք խնդիրները չեն լուծում։ Կան խնդիրներ, որոնք առաջանում են եւ արագ լուծում են գտնում, բայց հիմնականում նրանք խնդիրների վրա տարբեր բևեռներ պայքարում, կոնֆլիկտում, բանակցում, մանևրում, խնդիրները կառավարելու համար են նրանց համար, լուծելու համար չեն։ Մեր պես միամիտներին է թվում ու ինձ պես, թե խնդիրները լուծելու համար են։ Լուծենք այս խնդիրը, առաջ անցնենք։ Հայաստանի Հանրապետությունում եւ Անդրկովկասում եւ ընդհանրապես այս մեր տարածաշրջանում, հայկական լեռնաշխարհի տարածաշրջանում պատմության ժամը ընթացքում գրեթե չեն եղել լուծված խնդիրներ։ Մերձավոր Արևելքը գրեթե չի ունեցել լուծված խնդիր։ Մերձավոր Արևելքը, հայկական լեռնաշխարհը, սա աշխարհի վրա մի կետ է, որտեղ խնդիրները կառավարվում են եւ ոչ թե լուծվում։ Իսրայելը այս դասը շատ շուտ սերտել է եւ ոչ էլ ձգտում է վերջնականապես որևէ խնդիր լուծել։ Նա անverջ պատրաստ է խնդիրների մեջ թաթախված ապրելու եւ դրա վրա հզոր ու երջանիկ պետություն կերտելու։ Նա հաշտվել է այդ մտքի հետ։ Պետություն ունենալը, հարգելիներս, դա ամբիցիա է, դա նկրտում է, դա հավակնություն է, հավակնոտություն է։ Եթե ազգը չունի այդ հավակնոտությունը, ազգը իրավունք չունի պետություն ունենալ։ Իրավունք չունի ուղղակի։ Եվ խաղաղության դարաշրջան է, սենց իբը всё, հարցերը լուծված են, հեսա սահմանները կբացեն, հեսա սենց կլինի, փակեք թեման, ուրեմն դուք ազգ չեք, դուք իրավունք չունեք պետություն ունենաք։ Դուք պիտի պատրաստ լինեք անverջ, անverջ պետությունների հետ հարաբերվել, մրցակցել, բանակցել, մանևրել, վիճել, հաշտվել, հրադադար կնքել, նորից պատերազմի մեջ մտնել, սա է պատմությունը։ Վերցրեք նայեք պատմությունը, այ մարդ։ Վերցրեք նայեք, Թուրքիայի ի՞նչն է պակաս, ի՞նչն է պակաս Թուրքիայի։ Ադրբեջանում բզբզում, Միջին Ասիա բզբզում, Սիրիայում բզբզում, գնում բանը, ասա, Աֆրիկայի հյուսիսում բզբզում, ուր դե ասես բզբզում, այ մարդ, ուր դե ասես։ Ի՞նչն է պակաս, Կիպրոսում բզբզում, ի՞նչն է պակաս։ Անա երկիրը, այ ընկեր, նա պետական, ինստիտուցիոնալ մշակույթ, սովորություն ու գիտակցություն ունեցող երկիր է։ Դրա համար էլ տենց է ապրում։ Պրիկլյուչենի է ման գալի։ Հակառակ դեպքում պրիկլյուչենին իրան կգտնի, կման կգա ու կգտնի։ Դրա համար մինչև պրիկլյուչենին իրան ման կգա ու կգտնի, ինքն է ման գալի ու գտնում այդ պրիկլյուչենին։ Հայ ազգ, ձեր ցավը տանեմ։ Մենք պիտի այդ պրիկլյուչենին ման գանք, գտնենք, թաթախվենք, ուրիշ ձև չկա։ Այսպիսով ամփոփեմ։ 8 օր մնաց ընտրություններին, 8 օր էլ չի մնացել։ Եթե դուք Նիկոլ Փաշինյան եք ընտրում, ստորագրում եք այս ամենի տակ եւ այն ամենի տակ, որ դեռ գալու է։ Գնացեք ու ընտրեք ում ուզում եք։ Մեկն ու մեկին ընտրեք, տանը մի մնացեք, գնացեք ու ընտրեք։ Եթե բոլորին դեմ եք, գնացեք ու ընտրեք բոլորին դեմ։ Գնացեք ում ուզում եք ընտրեք, բայց մի մնացեք տանը։ Եվ որտեղ ռուսամետ, արևմտամետ խաղերը կտաք, իմացեք մի բան ա մեզ պետք՝ լինել անկախական, լինել մեր երկրում, մեր տարածքներում գերիշխան, արտաքին հարաբերություններում ինքնիշխան։ Սուվերեն բառը այս երկու իմաստը միաժամանակ իր մեջ ունի։ Սուվերեն թարգմանվում է եւ գերիշխան, եւ ինքնիշխան։ Նիկոլ Փաշինյանը ավանտյուրիստ է, մեծ պլանի մի փոքրիկ մասնիկ, որին պետք է քանդել, ապամոնտաժել եւ ուղարկել արդարադատության ինստիտուտների ձեռքը իր բաժին արդարադատությունը ստանալու։ Այսքան բան։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բարի գիշեր։ Իշխանափոխություն հնարավոր է։